Բարինույս մեր ամենասիրելի հերոստատի տողին մեծ սիրով ուրախությամբ ես եւ Գորը մոխրագույն հակած ասում ենք ձեզ բարերձես։ Մոխրագույն հակած, բայց ներսից արևոտ, արևոտ գույներով։ Ես աշխատանքի գալուց մտածում եմ, չի մի տեսակ, չի մի տեսակ, չի մի տեսակ, հիմա էլ եմ մտածում, չի մի տեսակ։ Ինչ ես մի տեսակ։ Հիշեցի, ինչ եմ մի տեսակ։ Ավակ դուստրը սերեք մինեն ցնցող բան է ինձ ասել, որ միչև հիմա շոկի տակ եմ։ Պարզել եմ ինձ համար սիրելի հերոստատի տողներ եւ Անահիտ, որ Մաշտոց բառը հայերեն նշանակում է նաեւ։ Ինչ։ Գիտես, ես էլ եմ ցնցված։ Ձիուսանր։ Ձիուսանր Մաշտոց։ Մաշտոցը նշանակում է ձիուսանր, այդ խիղճ մարդուն։ Մեսրոպ Մաշտոց։ Այդ դրամա շոկի մեջ եմ, համենայն դեպս ասում ձեզ բարի լույս։ Այսօր աշոկերից դեռ անցնենք, ասենք որ առանց շոկի այսօր հոկտեմբերի 19-ը, օրը 5-7-ի է, վստահ կարող եմ ասել վաղուց փաթե լինելու գործը, ֆինանսական աշխարհն այսօր կնշի վարկային միությունների միջազգային օրը։ Այս տխուր տուն այս դումաչ։ Պետք է նայես, նորհաբորել բոլոր կազմակերպություններին ու բանկերի աշխատակիցներին, բայց ցավակցել բոլոր նրանց, ովքեր վարկեր ունեն, առ հասարակ էս կյանքում եւ դեռ փակվում են։ Այո, այո։ Թող բոլորի վարկերը ժամանակին փակվեն եւ ուշացումներ չլինեն սիրիներս։ 1453 թվականին այսօր Բորդոյում անգլիացիների կապիտուլյացիայով ավարտվեց 100-ամյա պատերազմը Անգլիայի եւ Ֆրանսիայի միջեւ։ Ֆրանսիացիները հաղթեցին, իրականում պատերազմը տևել է 116 տարի, բայց այն անվանում են 100-ամյա, կլորացրել գնացել։ Լավ, դեպի փոքր են գնացել։ 1745 թվականի հոկտեմբերի 19-ին մահացել է անգլիացի գրող, երգիծաբան, հրապարակախոս, պոետ եւ հասարակական գործի Ջոնաթան Սվիֆթը, վստահ որ բոլորը դե կարդացել եք Գուլիվերի ճանապարհորդությունը։ Տարբեր տարբեր վայրեր էր գնում Գուլիվերը, մեկտեղ շատ բոյով էր, մեկտեղ շատ տարբեր տարբեր չափսեր էր։ Այո, այո, շատ հետաքրքիր եւ կա միջայլոց մեծերի համար, որը որ շատ քիչ քանակով է տպագրված, ես անգամ չգիտեմ ռուսերեն նորմալ թարգմանություն կա թե ոչ, եթե հետաքրքրվեք գտնեք էրոտիկ տեսարաններով լի Գուլիվեր։ Այո։ Հետաքրքիր էր, այս այն զարմացրեց։ Մաշտոցից հետո երկրորդ զարմանքը սա էր գործը։ 1901 թվականին նույն օրը բրազիլացի Ալբերտո Սանտոս Դյումոնը իր ստեղծած դիրիժաբլով պտտվեց Էյֆելյան աշտարակի շուրջ։ Եվ շահեց առաջին, ուրեմն մրցանակը 100,000 ֆրանկ, նա ապացուցեց, որ կարող է բարձրանալ օդ, օդից թեթև սարքով եւ կարող է այնտեղ թռչել եւ մանևրել։ Այսպես ասած, եւ դարձավ մեծահարուստ, 100,000 ֆրանկ այն ժամանակ շատ-շատ մեծ գումար էր։ Իսկ Մոլդովայում այսօր նշվում են իրավաբանների օրը, շնորհավորում են բոլոր իրավաբաններին։ Մոլդովացի իրավաբանների օրը։ Այո, ես էլ հայ իրավաբաններին եմ ողջունում։ Այո, մոտիկ կապեր ունի, չէ՞, ինձ հետ։ Ну, մեկի հետ համենայն։ Այո, մեկի հետ վստահ մոտ կապը։ Ալբանիայում ազգային տոն է, քանի որ 2003 թվականի հոկտեմբերի 19-ին ալբանացի Մայր Թերեզան անցել է Երանելիների շարքը, ինչը սրբացման կարգում առաջին քայլն է։ Առաջին փոքրիկ հստակ քայլն է, բոլորս երևի թե գիտենք Մայր Թերեզան եւ եթե օրինակ ուզում եք ձեր տրամադրությունը բարձրացնեք, մտեք ինտերնետ եւ նայեք Մայր Թերեզայի երիտասարդ ժամանակվա նկարները, գեղեցկու էր եւ կյանքում չէր մտածի, որ կդառնա այդպես Մայր Թերեզան տատիկ է։ Ինչ եղել նրա հետ։ 1964 թվականին ստացել է Վատիկանի խաղաղության մրցանակը, 1979 թվականին Նոբելյան մրցանակակիր է դարձել, իսկ 2016 թվականին կաթոլիկ եկեղեցու սրբերի շարքում է։ Դե ինչ, ամեն աղջիկ էլ գուցե հետագայում կարողանա սուրբ դառնալ։ Չէ, դժվար, դժվար, ամեն աղջիկ։ Եվ Թերեզա անվանումից։ Դժվար է, իր իրական անունը միջալուս Թերեզա չի, ասեմ, որ դա եկեղեցական, այո, սրբերիշա։ Ասեմ, որ այսօր նաև Հայաստանում է մեծ տոն, քանի որ այսօր տոնում են իրենց տոնը հայ հրետանավորները, շնորհավորում են բոլոր ծանոթ եւ անծանոթ հրետանավորներին, միշտ առաջ, միշտ առույգ, միշտ պատրաստ, նրանց անվանում են պատերազմի աստվածներ եւ նրանք ապրիլյան պատերազմի ժամանակ դա ապացուցեցին։ Տղեկ ջան, ձեզ լիքը ուշ եւ շնորհավորում ենք, սիրում ենք ձեզ եւ անգամ պաշտում ենք, սիրելի մեր հետանավորներ։ Հնդկաստանում այսօր սկսվում է Դիվալի կոչվող լույսի փառատոնը։ 2000 թվականին Նյու Յորքում բացվեց Մադեմ Տյուսոյի հանրային թանգարանի մասնաճյուղը, որի ստեղծման համար ծախսվել է 50 միլիոն դոլար։ Այսպեսի տարբեր բան, լույսի փառատոն միտեղ Տյուսոյի թանգարան։ Ոչ թե ստեղծման, այլ մենակ ներսի հարդարման համար, պատկերացնում ես։
200 այնտեղ արձանի կա, բայց օրինակ ես չեմ սիրում, ինձ դուր չի գալիս։ Ես տարբեր երկրներում մի անգամ մի տեղ եղել եմ, ասեն օն նպատակ բան է, մոմից մարդ են կանգնացնում։ Դա քո համար նայ դու ինչքան բան ես տեսել, այսպես չես իմ, ես ուզում եմ տեսնեմ, հետո նոր ասեմ, սիրում եմ թե չէ։ Տեսնեմ ճուսոն ու նոր մեռնեմ, ինձ հետա քե իսկապես մոմից պատրաստված հայտնի մարդիկ։ Հնարավորություն է նկարահանվել նրանց կողքին եւ ասել, տես, եղել եմ մոմից Շարլ Ազնավուրի հետ, օրինակ։ 1944 թվականին առաջին Բրոդվեյի բեմում առաջին անգամ հանդիսատեսը տեսավ Մարլոն Բրանդոին։ Հռչակավոր Մարլոն Բրանդոին, ում երազում տեսել է գրեթե թե յուրաքանչյուր կին, համոզված եմ անգամ Մայր Տերեզա։ Ավելի ուշ նրան կոչեցին թատրոնի ու կինոյի պատմության մեծագույն դերասան։ Բրանդոն 2 Օսկար, 2 Ոսկե գլոբուս, Էմի եւ շատ այլ մրցանակների առաջացել։ Այսինքն բոլոր, տեսեք, համ կինոյի ասպարեզում, համ հեռուստատեսության ասպարեզում, համ թատրոնի ասպարեզում այդ մարդը ասել է ամենամեծ բարձրունքներին, հանում ենք մեր ամեն ինչը Մարլոն Բրանդոյի տաղանդի առջև։ Այսօր ծնվել է նաև հռչակավոր մի անձնավորություն, Ռուսաստանի կայսրության ներքին գործերի նախարար, շատ հայտնի է մարդ, Միքայել Լորիս Մելիքով։ Ուզում էի, մտածում էի Միքայել Լորիս Մելիքով նրան անվանեմ, թե ինչպես նրան տունն էին ասում, Միքայել Լորիս Մելիքով, շատ հայտնի անձնավորություն, մարդ, որը որ կարող էր Ռուսաստանին տաներ այլ ճանապարհով, եթե չլիներ իհարկե կայսրի սպանությունը, որը որ խառնեց բոլոր քարտերը։ Վերանիկա Կաստրոն է այսօր ծնվել, միակ մեքսիկացի գերաստղ, որը որ Հայաստաններ եկե, և բոլոր մեքսիկական սերիալների երևի թե սիրահարները Վերանիկա Կաստրոյի նկարը ունեն, Վազգեն Առաջինի նկարի կողքը փակված իրանց ժամանակ սրտիկում։ Եվ այսօր ծնվել է այն անձնավորությունը, ում մասին ես մի քանի օր առաջ պատմեցի, հիշում ես, Նոբելյան մրցանակ, այն դասախոսը, որը որ 260 կիլոմետր գնում էր, դասավանդում էր, այդ հռչակավոր մարդը Սուբրամանյան Չանդրեսեկարը, Նոբելյան մրցանակակիրը այսօր տոնում է իր ծննդյան օրը։ Շնորհավորում ենք ձեզ։ Իսկ մեր եթերում այս պահին երաժշտություն է թե նրա, թե բոլորի համար։ Բոլոր լավ մարդկանց համար է հնչում այս երաժշտությունը։ Անդրեն Գեղեցկուի վրացույին, հրաշալի տեսահոլովակ, ծափահարում ենք օպերատորական աշխատանքին, իհարկե։ Եվ արթնանում միասին ու շարունակում աշխարհի լուրերը։ Գնացինք։ ԱՄՆ-ում գործող արդարության և մարդու իրավունքների հայկական իրավական կենտրոնի գործադիր ղեկավար Քեյթ Նահապետյանը հայտարարել է հայոց ցեղասպանության տարիներին հայերից բռնագրավված գույքի արխիվ ստեղծելու մասին, որը կօգնի հայկական կողմին իր պահանջատիրությունն առավել հստակ ներկայացնելու։ Արխիվում պետք է տեղ գտնեն Օսմանյան կայսրության քաղաքացի հայերից բռնագրավված, գողացված տների, այգիների, հողատարածքների և այլ կալվածքների տվյալներ, բանկային հաշիվների և ապահովագրությունների մասին փաստաթղթեր։ Կարծում եմ շատ կարևոր նախաձեռնություն է, armenianlegal.org կայքի միջոցով իրենց նախնիների ունեցվածքի մասին տեղեկություններ կիսել ցանկացող անձիկ կարող են գրանցել դրանք ստեղծված համակարգում։ Ճիշտ հասկացեք, ոչ թե պետք է մտնել այդ կայքը և գտնել, թե ինչ ունեիք կամ ինչ ունեին ձեր պապերը, այլ հակառակը, այո, եթե դուք ունեք հստակ ինչ-որ տվյալներ, ունեք փաստաթղթեր, պետք է մտնել, գրանցվել և այդ բազան կստեղծվի և հետո օրերից մի օր հաստատ այդ ամենը կվերադառնա, ես համոզված եմ ամեն ինչում։ Երևանի մետրոպոլիտենը կունենա 2 նոր կայարան, որոնք ժամանակին նախագծված են եղել, բայց աշխատանքներն անավարտ են մնացել։ Դրանցից մեկը պետք է լինի Աջափնյակի Հալաբյան Աբելյան Խաչմերուկում։ Բոլորս գիտենք, այդտեղ մեծ փոս է միջև հիմա, այո։ Մյուսը նույն համայնքի դեպի 3-րդ գյուղ տանող Խաչմերուկում։ Ժամանակին այդ նախագծի վրա 2 մեծ փոս կա, ճիշտ է։ 2 մեծ փոս կա, բայց դեռ ոչինչ չի փոխվել։ Ժամանակին այդ նախագծի վրա ծախսվել է 104 միլիոն դոլար, ինչի արդյունքում էլ 2.6 կիլոմետր թունելներ են փորվել։ Այդ քո ասած փոսերը։ Աշխարհի ամենաթանկ փոսերն է, էլի 104 միլիոն դոլար է ծախսվել, այո։ Բարեկամություն կայարանից Կուպրինի Յաման գլուխը կարող նատվե, մինչև Հալաբյան Աբելյան Խաչմերուկի կայարանն այսօր միացնում է 1.2 կիլոմետրանոց պատրաստի թունելը։ Թունելը կա արդեն, մենք ուղղակի նրան չեն վենում և չեն կարող ստուգել, բայց առկայությունը կա։ Բայց հիշեք, որ թունելի վերջում լույս է բացվում, ամեն ինչ լավ է լինելու։ Հարկավոր է նաև հրազդանի կիրճը դուրս եկող կամուրջը կառուցել և ևս 370 մետր թունել ստեղծել, որպեսզի առաջին կայարանը կառուցվի։ Դե ինչ հույս ունենք, որ
Mirobe, apuș hartem uzum tam. Milioner kan? Instrume glinen darneri intatskum, iharke gorje. Ani nish. Yerike inas pamnen et milioner. Lavatesem. Ain shahagortseluts heto barekamutyane kahajorti hamaliri kayaryana, aispisi kayaryanel enk unenal tsragire gnatvele 146 million dollar. Antamene 140, 104 million dollarov erku at posenk pore hima mes 146 million dollar petk vor posere pagenk u tens. Irakam egatsi ban chi eke khavakvenk. Nu stai, e rău. Iete ancam amen haiți pe ca poc, Marta 5 dolari povalnu. Mhm. 5 dolari unes? 5 dolari unes. Ies că tam gorgean în chanem, pa mec chanem kelovani, vă stai stumem că tu ne-ai dat și Lave, lave, vor cune în nor ca era nervier ce apes. Păi te asem herane ca nu mene, da, tașen ca era în caruț, mai sunt că plan nerecan. Verceapes, ies ca lovem mechena stoeltona, e așcatanchi gal metroiov. Vorpes. Ինձգամ սպիտակա մորթա, այսպես ասած այո։ Մետրոպոլիտենի նոր կայարանները քաղաքային իշխանությունները մտադիր են շահագործման հանձնել գալիք տարի, որպես Երևանի 2800-ամյակին արժանին վեր։ Պետք է այս մասը, որ ասում եմ, պետք է մի հատ ձայնագրի հեռախոսով։ Որ 2008 թվականի մասին ես իրան այդ բասը ասել եմ, հա։ Հիշում ես ասել։ Ես միայն հայտնում եմ նորությունները, բայց թե ինչ-ինչ չի կախված հերթ այդ օգիտը, բարդեն կա առաջարկ մետրոյի երկու նոր կայարանները կոչել Շարլ Ազնավուրի եւ Քրք Քրքորյանի պատվի մեր ազգային։ Այսինքն ոչ թե համալիր, այլ այո, Շարլ Ազնավուր եւ շատ շատ լավ է, որ արդեն վերնագիրն էլ որոշել են։ Ուղղակի պետք է օրնա գնա Շարլ Ազնավուրին ասել, պարոն Ազնավուր, մի քիչ փող կտակ ձեր կարիերան։ 146 միլիոն կտակ։ 146 միլիոն դոլարը պետք է։ Ամեն ինչ արել են, գնացել է 146 միլիոն դոլար։ Ձեր անունն էլ վրան, այո, գցած։ Դե ինչ այժմ տեղափոխվենք Հնդկաստանի մայրաքաղաք, դեռ մի քիչ ավելի ռեալ, որտեղ մետրով կարելի է անգամ օդանավակայան հասնել, այո։ Ինչպես նշեցինք ծրագրի սկզբում, այսօր այնտեղ մեկնարկում է ամենավառ տոներից մեկը՝ Դիվալի կոչվող Լուիսի փառատոնը, որն աշխարհի այլ երկրներում անցկացվող նմանատիպ տոների հետ միասին մեկտեղել է մեր մոլորակի շուրջ ճեճը։ Տես, մենք Լուիսի մարդ ունենք, իրոք Լուիսի փառատոն ունեն գործ։ Այդ դադամ, այդ է մեր տարբերությունը։ Սուտ Վարվող ջահերի, խարույկների ու հրկիզվող իրերի լուսավոր տոներ, ամենատպավորիչ կրակե փառատոնների մասին հաջորդիվ։ Ամեն տարի հոկտեմբերի 19-ին Հնդկաստանն ու հնդկական Սփյուռքը տոնում է ամենասպասված ու սրբազան տոնը՝ կրակների կամ լույսի փառատոն, Դիվալի, թարգմանաբար լամպերի շարան։ Բենգալյան կրակներով, մոմերով, քաղցրեղենով ու հրավառություններով փառավորվող Դիվալին նշվում է նաև մի շարք այլ երկրներում։ Այնը տևում է 5 օր և խորհրդանշում է նոր տարվա սկիզբը, ինչպես նաև լույսի հաղթանակը, խավարի նկատմամբ, այլ կերպ ասած՝ բարու հաղթանակը չարի դեմ։ Դիվալին, ինչպես և հնդկական մյուս ազգային տոները, ստեղծվել են մի քանի առասպելների հիմնան վրա։ Լույսի տոնը Դիվալին Հնդկաստանի տարբեր շրջաններում յուրահատուկ դրսևորումներ ու երանգներ է ստացել։ Հիմնականում, սակայն, փառաբանվում է հարստության աստվածուհին, նրան կաթ են մատուցում, աղոթում ու դռները բաց թողնում, որպեսզի աստվածուհին գիշերը հեշտությամբ տուն մտնի։ Իսկ որ ամենակարևորն է, հարստության աստվածուհին խավար չի սիրում, ահա թե ինչու տները կարգի են բերվում, զարդարվում ու լուսավորվում են լապտերներով, գունագեղ ծաղիկներով, ամեն օր վառում են մոմեր, հատակը զարդարում գույն ու զգույն ծաղկափոշիներով։ Ուշ երեկոյան Հնդկաստանի երկինքը լուսավարվում է հազարավոր հրավառություններով։ Դիվալիի ընթացքում անգամ տիեզերքից է երևում ողջ լուսավարվող Հնդկաստանը։ Հնդկական Դիվալիի հետ ոչ մի ընդհանրություն չունեցող Էդինբուրգյան կրակի փառատոնն ամենատպավորիչներից մեկն է աշխարհում՝ Բելտեյն։ Կելտական ավանդույթներով Իռլանդա-Շոտլանդական կրակոտ փառատոնը սովորաբար նշվում է մայիսի 1-ին և խորհրդանշում ու կարևորում է թե ժամրան գալուստը։ Կելտական Բելենա աստծո անունից էլ կրակի տոնն անվանվել է Բելտեյն։ Բելտեյն փառատոնի արմատները հասնում են մինչև միջնադար։ Շոտլանդիայի, Ուելսի և Իռլանդիայի հնաբնակ կելտերն այս մասսայական տոնախմբության ընթացքում մեծարում ու փառաբանում էին իրենց արևի և բերիության աստծուն Բելենուին։
Հնում կրակի տոնը որպես կանոն ուղեկցվում էր զանազան զոհաբերություններով։ Այսօր տոնի ընթացքում ամենուր վառվում են փոքր ու մեծ խարույկներ, որոնց վրայով ցատկողներն ըստ հավատալիքի ինքնամաքրվում են։ Եվ վերջում ԱՄՆ-ի ամենախելահեղ ու ամենաստեղծարար կրակետոնը Burning Man, այրվող մարդ։ Նևադայում գտնվող Black Rock անապատում իրականացվող ամենամյա փառատոնը 8 օր շարունակ լուսաբանվում է աշխարհի լրատվամիջոցներով և հյուրընկալում հազարավոր զբոսաշրջիկների։ Խելահեղ տոնը տևում է օգոստոսի վերջին երկուշաբթից մինչև ամերիկյան աշխատանքի օրը։ Փառատոնը եզրափակվում է 8 օրվա ընթացքում ստեղծված փայտե հսկայական մարդու հրկիզմամբ։ Այրվող մարդ փառատոնի 8 օրվա ընթացքում մասնակիցներն անապատում տարբեր արվեստի ստեղծագործություններ են անում, իրար հետ շփվում, գոյատևում սեփական ուժերի ապավինելով։ Այսինքն յուրաքանչյուր մասնակից ինքն է պատասխանատու իր ուտեստի, ըմպելիքի, տաքությունից քամուց և ցրտից պաշտպանվելու, քնելու տեղի, մաքրության և իրադարձությունից հետո անապատը մաքրելու համար։ Առաջին փայտե մարդու նմանակը վարվել է 1986 թվականին Սան Ֆրանցիսկոյում։ Հետագայում, երբ արտասովոր տոնի մասնակիցների թիվը շատացել է, վայրը տեղափոխվել է Նևադայի անապատ։ Ահա այսպիսի լուսավոր ու ջերմ տոներ։ Վերադարձանք լուսավոր փառատոններից, հուսով ենք, որ մեր երկրում է կլինի օրերից մի օր այսպիսի հրաշք, և կարծում եմ, որ ժամանակն է ձեզ մի բան ասել, ասա անել։ Ժամանակն է լույսով լցնել, այո, և լույսի գովաստ փոխանցել հեռուստատող։ Գովաստ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամառացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամառացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամառացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Հուսավոր և հուսավոր գովազդը ավարտվեց, բարելույս, ասում ենք ձեզ հերթական անգամ ուրա։ Եվ այս պահին սիրով հիշեցնում ենք մեր հաղորդման հովանավորին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը։ Այցելեք Դելտա Կլինիկ և կատարեք ընդհանուր սոնոգրաֆիա, անոթների դուպլեքս հետազոտություն, էխոսրտագրություն, ոսկրերի ուլտրաձայնային հետազոտություն, դենսիտոմետրիա։ Այս ամենն իհարկե զղջված գներով, իսկ վանաձև գեղձի, ճիճվակրության և ողնաշարի ստուգումը կատարվում են անվճար, իսկ մազահեռացումը Դելտա Կլինիկում կատարվում է 50% զղջով։ Ուշադրություն, Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը այսուհետ գործի նոր հասցեում։ Բարձրակարգ ռենտգեն և մամոգրաֆիկ սարքավորումներով գերհագեցած լաբորատորիայով կենտրոնի նոր հասցանը։ Հալաբյան 9.7, իսկ հեռախոսը մնացել է 5 և բարի 500-560։ Առողջության թեման շարունակում է օրվա դեղատոմսը մեր գործընկերուհի Նինա Մկրտչյանի հետ։ Բարի լույս, եղանակային փոփոխությունները ենթադրում են, որ մենք այլևս սկսելու ենք ավելի քիչ քայլել, ավելի շատ նստել, մեր տաք անկյուններում մինչդեռ դա մեր օրգանիզմի վրա այնքան էլ բարերար ազդեցություն չի կարող ունենալ։ Այնինչ հետևանքների այն կարող է բերել և ինչպիսի հետազոտություններ են պետք անցնել ու առողջ պահել մեր կեցվածքը, պարզենք Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ կինեզիոլոգ Գագիկ Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչքան ավելի դրսում ցուրտ է, այնքան ավելի մենք նստակյաց ենք դառնում ու տաքաբնակ է, ինչ է պետք անել, որպեսզի մեր օրգանիզմն ավելի առողջ լինի։ Այսօր փորձենք մի քանի հասարակ խորհուրդներ տալ մեր հեռուստադիտողներին, որպեսզի ձմռան ընթացքում մինչև գարուն չվնասեն ողնաշարը և որքան հնարավոր է պահպանել, և եթե անգամ վնասված ողնաշարը փորձեն մասնակիորեն վերականգնել։ Այդ առակկան սկսենք շարժումներից, որը որ գրեթե բոլորից ողնաշարին անհրաժեշտ է բացառություն դեպքերի։
Քանի որ թե շարժունակությունը ինքնին հիվանդություն է, բացի այն, որ կարող է ողնաշարային հիվանդության պատճառ դառնալ, այն կարող է նաև քաշի ավեսուկի պատճառ դառնալ, ինչի հետևանքով նորից տուժի ողնաշարը, քանի որ յուրաքանչյուր ավել 1 կիլոգրամը ողնաշարը իր վրա կարող է զգալ մինչև 20 կիլոգրամ։ Այ թե շարժունակության հետևանքով մեր աճառային մասն սկսում է չսնուցվել եւ ողաճառային դեգեներացիան, այսինքն օստեոխոնդրոզ ասված, այսպես ժողովրդի մեջ ընդունված, հա, ձևավորվելով առաջացնել որոշակի ցավեր, կախված թե դա այն պարանոցային, կրծքային թե գոտկային հատվածում է տեղակայված։ Այդ ինչ շարժումներ են խորհուրդ տրվում, ինչ հաճախականությամբ, չէ՞ որ ի վերջո կան շարժումներ, որոնք գուցե եւ մի բան էլ վնասեն մեր օրգանիզմին։ Բազմիցս նշել եմ, բայց մեկ անգամ եւս պետք է անդրադառնամ, որ գոնե փորձել կենսակերպում 30 րոպեն մեկտեղից վեր կենալ շարժվել, եթե 30 րոպեից ավել նստած ենք, քանի որ նստած ժամանակ ծանրաբեռնումը ողնաշարին մի քանի անգամ ավելի շատ է։ Բարեբախտաբար այսօր ինտերնետը գրեթե բոլորին հասանելի է եւ կարող են ինտերնետից բուժական ֆիզկուլտուրայի որոշակի վարժություններ ընտրել, բացառությամբ, որոնք որ ուղղահայաց դիրքից ծանրաբեռնում են առաջացնում ողնաշարին եւ պահանջում են ողնաշարի գերճկունություն։ Այդ պացիենտներ կան, որ որոշում են իրենց յոգայով զբաղվել եւ այս պարագայում կարող են աճառը վնասելով ձևավորեն վերջնական կայացած ճողված։ Այսինքն թեթև վարժություններ, այո, փորձեք խուսափել կտրուկ շարժումներից, կրացումներից, ինչ որ հաճախակի կատարում են, փորձում են ոտնաթաթերին հասնել։ Այս դեպքում մանավանդ եթե մենք 40-ն անցենք, փորձում ենք ինքնուրույն չկատարել կամ կտրուկ չիջնել, հակառակ դեպքում կունենանք աճառի վնասում։ Միայն թեթև շարժումներ հիմնականում հորիզոնական դիրքից, այսինքն պարկած դիրքից։ Երկրորդը դա առողջ ապրելակերպի գլխավոր տարրերից մեկը, դա սպորտը, որը որ կստիպի մեր օրգանիզմի ոչ միայն ողնաշարային հատվածը սնուցվել եւ կարգավորվել, այլ ամբողջապես, դա թե սրտանոթային, թե մարսողական, թե կբարձրացնի նաեւ իմուն համակարգը։ Այսինքն պետք է ոչ թե ֆուտբոլ միայն նայել, եւ ողոքել, այլ նաեւ խաղալ։ Եթե, այո, եթե քաշը թույլ է տալիս, եթե չունենք այլ հիվանդություններ, որի դեպքում վազքը հակացուցված է։ Եվ լողը, որը ճիշտ է, ճկունացնող է, պետք է հաշվի առնենք, օրինակի դեպքում սկոլիոզների մեծ մասի դեպքում խորհուրդ է տրվում լող, պետք է հաշվի առնենք երեխան ճկուն է թե ոչ, հակառակ դեպքում լողով ավելի ճկունացնելով մենք կարող ենք սկոլիոզի անկյունը ավելի խորացնել։ Դրա համար ուղղակի կարող է անձը հաճախել մասնագետի, յուրաքանչյուր ողնաշարաբանի խորհրդատվություն անցնել, տեսնելու համար իր մոտ խնդիր առկա է թե առկա չէ։ Եթե առկա է, անցնել ռենտգեն հետազոտություն։ Ռենտգեն հետազոտությունով ի դեպ կուզենա մի բան նշեմ, որ շատ հաճախ գրվում է դիագնոզը, այսպես ասած, օստեոխոնդրոզ, եւ հենց ռենտգենոլոգը ասում է, որ օստեոխոնդրոզ է, էլի գնա տունը նստի, բոլորս էլ ունենք, սակայն պետք է զգուշացնել, որ հենց օստեոխոնդրոզից է ծնում գրիժայի իր փուլերը, գրիժայի փուլերը, որը կարող են ցույց տալ վիրահատության կամ սայլակի հասցնել։ Այդ իսկ պատճառով թեկուզ եւ ձեր ախտորոշումը լինի օստեոխոնդրոզ, ցանկալի է, որ կանխարգելելու նպատակով բուժում կազմակերպեք։ Այնպես որ եթե կան գանգատներ կամ կասկածներ, կարող եք հաճախել Դելտա կլինիկ, մեր մոտ գործելու մեկ շաբաթյա ակցիա, անվճար ողնաշարի համար խորհրդատվություն, եւ յուրաքանչյուրը ստանալ իրենց սպառող պատասխանները։ Շնորհակալություն, եւ արդյունքում եթե պարզվի, որ իրոք դուք առողջ եք, ապա մի մոռացեք, որ լողը եւ մյուս սպորտաձևերը ձեզ են սպասում։ Կհանդիպենք։ Շատ ճիշտ է, ինձ էլ են միշտ զվարճեցնում այն մարդիկ, որոնք որ չեն մտածում իրենց տարիքի մասին, քաշի մասին եւ որոշում են օրերից մի օր զբաղվել յոգայով եւ լուրջ դեմքով գնում են եւ սկսում են զբաղվել, 15 րոպեց հետո գնում են հիվանդանոց։ Մտածեք, նոր զբաղվեք։ Հե ինչ ողնաշարը, ուղիղ շնորհակենք մեր եթերը, պարզենք, թե աշխարի որ հատվածներ են ավելի շատ տարերային աղետների թիրախում։ Եվ այսպես հայերուններ ու ցունամին ու մեր մոտ բարեբախտաբար Հայաստանը ամենալավ երկինն է այդ առումով, այո, ամենից հեռու ցունամին։ Այստեղ պետք չէ մեզ ծովից ծով Հայաստան այս պարագայում, այդ երևույթի տեսանկյունից առավել խոցելի են Մալդիվները, որտեղ տարեց տարի մեծանում է ծովի հատակն անցնելու հավանականությունը։ Երկրում մտածում են անգամ բնակչության մշտական տեղահանման մասին, քանի որ եղանակի փոփոխության պատճառով արևադարձային այդ դրախտը կարող է ջրի հատակն անցնել ցանկացած պահին։ Իրականում այդ բոլոր այն գեղեցիկ եւ սիրուն հրաշալի, այսպես ասած, կղզիները, որ դուք տեսնում եք ֆոտոներում կամ վիդեոներում, դրանք պարզապես մի քանի մետր են բարձրություն, բարձր ծովի մակարդակից, պատկերացնում եք, եթե
Անկամ կղզիներ կա, որ ալիքա այսենց վերայով գալիս եւ անցնում է։ Ինչ կստացվի։ Ցունամիների տեսանկյունից գլխավոր վտանգն ուղղված է Ճապոնիային, քանի որ դրա խոշորագույն քաղաքների մեծամասնությունը սեյսմիկ վտանգի գոտում են, ինչն էլ թեթև ցնցումների դեպքում առաջացնում է հսկա ալիքներ։ Չմոռանաք, որ ցունամի բառն էլ ճապոնական ծագում ունի։ Օրինակ 2011 թվականի ցունամին առաջացել էր 9 բալանոց երկրաշարժի արդյունքում ու ստեղծել 40 մետրանոց ալիքներ։ Աշխարում կա մոտ 20 այսպես կոչված սուպեր հրաբուխ, որոնցից յուրաքանչյուրի ժայթքումը մեծ վտանգ է սպառնում մոլորակին։ Արարատ ջան, սու սուպուս համար քնի, քնած հրաբուխը։ Դրանցից է ԱՄՆ-ի Yellowstone ազգային պարկի հրաբուխը, որի բարկանալու դեպքում կանխատեսում է աշխարի վերջը 100 կիլոմետր շարավղով, այնպես որ մի բարկացրեք հրաբուխերին, ավելի լավ է միանանք մեր սիրելի մարի։ Արի չխոսանք այդ թեմաներից, որ քնեն հանգիստ։ Վերները մեզ չլսեն, այո։ Այո։ Միանանք մարիին, տեսնենք ինչ եղանակ է սպասում մեզ, մենք գիտենք, որ ցունամիներ հաստատ չեն սպասում։ Ցունամի ջրեղեղ եւ հրաբուխ չէ, բայց մնացած բաների մասին շատ հետաքրքիր։ Բարի Լուիս Մարի։ Այո, Փարք Աստծո, մենք հեռու ենք տարատեսակ աղետներից, մեզ մոտ աշնանային հաճելի եղանակ է արևոտ և առանց տեղումների։ Հիանալի է, Մարի ջան, բան չունենք ասելու, լսենք օրվա եղանակը երևի թե հասկանանք, թե այդ հրաշք եղանակը… Բայց ո՞նց եղավ, որ տենց սկզբից ինչ-որ շատ աշուն է միանգամ… Մրիկ, փոթորիկ և… Այո, անձրև, անձրև, իսկ հիմա նորից արև, արև, արև… Ճիշտ ասա, Մարի, դա քեզնից կախված է, դու ինչ-որ բան անում ես եղանակը փոխելու մեջ… Փորձում եմ դրական ձևով ազդել եղանակի վրա։ Դրական ֆլուիդներ ենք ուղարկում եւ լսում օրվա եղանակը։ Ինձ թվում է, որ կառավարությունը պետք է նաեւ քեզ շնորհակալություն հայտնի, կամ նա գոնե շքանշան տա։ Գնացինք օրվա եղանակ։ Շատ լավ։ Այսօր հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի անտիցիկլոնային դաշտով, բոլոր մարզերում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Պայմանավորված հարավից տաքոթային հոսանքների ներթափանցմամբ օդի ջերմաստիճանն այսօր կբարձրանա 1-2 աստիճանով։ Արցախում այսօր օրը կլինի առանց տեղումների, Ստեփանակերտում ցերեկային ժամերին սպասվում է 19, գիշերը մինչև 7 աստիճան։ Հոսե մարզերի մասին, Սյունիքի մարզում նույնպես օրը կլինի առանց տեղումների, Մեղրիում ցերեկը սպասվում է 21, գիշերը 9, Կապանում ցերեկը 19, գիշերը 6, Գորիսում ցերեկը 17, գիշերը մինչև 4 աստիճան տաքություն։ Վայոցյորի մարզում ջերմուկում այսօր ցերեկային ժամերին սպասվում է 11 աստիճան տաքություն, գիշերը 0, Եղեգնաձոր քաղաքում ցերեկային ժամերին կլինի 20, գիշերը մինչև 3 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում Մարտունիում ցերեկային ժամերին սպասվում է 10, գիշերը 3, Գավառում ցերեկը կլինի 8 աստիճան տաքություն, գիշերը 2 աստիճան ցուրտ, Սևանում ցերեկը 10, գիշերը մինչև 3 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում Հրազդան քաղաքում ցերեկային ժամերին կլինի 12 աստիճան տաքություն, գիշերը մինչև 1 աստիճան ցուրտ, Աբովյանում ցերեկային ժամերին սպասվում է 17, գիշերը մինչև 5 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում օրը նույնպես կլինի առանց տեղումների, Արարատի մարզում Արարատ եւ Արտաշատ քաղաքներում այսօր ցերեկային ժամերին սպասվում է 20-ից 21, գիշերը մինչև 5 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր եւ Աղաշապատ քաղաքներում ցերեկային ժամերին սպասվում է 20-ից 21, գիշերը 4-ից 5 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում Աշտարակ քաղաքում ցերեկային ժամերին կլինի 19, գիշերը 7, դե իսկ Ապարանում գիշերային ժամերին 10, գիշերը ցերեկային ժամերին 10, գիշերը մինչև 2 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում Իջևան քաղաքում ցերեկային ժամերին սպասվում է 18, գիշերը 6, Դիլիջանում ցերեկը կլինի 16, գիշերը մինչև 4 աստիճան տաքություն։ Լոռու մարզում Վանաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 14, գիշերը 1 աստիճան, Տաշիրում ցերեկը կլինի 16, գիշերը մինչև 0։ Շիրակի մարզում Գյումրիում ցերեկային ժամերին սպասվում է 12, գիշերը 0, Աշոցքում ցերեկը կլինի 7 աստիճան տաքություն, գիշերը մինչև 2 աստիճան ցուրտ։ Եվ վերջում խոսեմ մայրաքաղաքի մասին, Երևանում այսօր նույնպես կլինի առանց տեղումների եւ ջերմ օր, Կամին հարավարևմտյան է 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 672 մմ սնդիկիսյունը, իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 52%։ Օդի ջերմաստիճանը կենտրոնում եւ Շենգավիթում ցերեկը կլինի 21, գիշերը 4, Ավանում ցերեկը 19, գիշերը կրկին 4 աստիճան տաքություն։ Դե ինչ եղանակի մասին այսօր այսքանը, բոլորին հաճելի օր եմ մաղթում, սիրով միանամ գործընկերների Սանահիտ Գոր։ Շնորհակալություն Մարի, չնայած նրան, որ օդի հարաբերական խնայությունը 52% էր, դու մեզ 100%-անոց բարձր տրամադրություն ապահովեցիր այսօր։ Եվ արևոտ եղանակ ամենակարևորը, շնորհակալություն։
Իսկ մենք շարունակենք եւ տեղափոխվենք մեր մայրաքաղաք, հատկապես հոկտեմբերի 20-ից 21-ը Երևանի Կարապի լճի տարածքում առաջին անգամ կանցկացվի սուրճի եւ թեյի փառատոն։ Այ հիշում ես, ասում էի շոկոլադի փառատոն ապարանում գոնե լինի։ Կամաց-կամաց մոտիկա։ Կամաց-կամաց հիմա մենք սուրճի եւ թեյի փառատոն ունենք։ Մանրամասները գովազդից հետո ինձ թվում է։ Գնացինք։ Այո։ Ավարտվեց գովազդը, բարի լույս հերթական անգամ։ Եվ ինչպես նշեցին գովազդից առաջ, հոկտեմբերի 20-ից 21-ը Երևանի Կարապի լճի տարածքում առաջին անգամ կանցկացվի սուրճի եւ թեյի փառատոն։ Փառատոնն ուղեկցվելու է այդ ըմպելիքների ու աղանդերի համտեսով, մրցույթներով ու կենթանի երաժշտությամբ, մի խոսքով տոն է լինելու։ Պատկերացնում ես Կարապի լճում լինի սուրճ կամ թեյ։ Սուրճ եւ թեյ, այո։ Միջոցառման ընթացքում կլինի նաեւ ցուցահանդես վաճառք, այն ամենի, ինչ որ կապված է թեյախմության ու սուրճ վայելելու արարողակարգի հետ։ Հյուրերին նաեւ հնարավորություն կտրվի մասնակցելու աշխարհի տարբեր ժողովուրդների թեյախմության արարողություններին եւ ծանոթանալու այդ երկրների թեյ պատրաստելու ու ըմպելու ազգային սովորություններին։ Ինչ-որ հայկական սովորություն կա թեյի ըմպելու։ Թեյի հետ կապված, ինձ թվում է նանան ուրցը ճիշտ հավաքել։ Ճիշտ է, ճիշտ է, ներողություն, որովհետև ճապոնական, չինական գիտեմ, մոնղոլական գիտեմ, հայկականը փաստորեն նանան եւ ուրց։ Ուրց, նանա դաղցի, ես ձեզ խորհուրդ եմ տալի, խառնեք մի քիչ մեխակ դարչինով։ Փառատոնի ուշադրության կենտրոնում կլինեն հայկական դեղաբույսային եւ լեռնային թեյերն ու դրանց պատրաստման գաղտնիքները։ Լեռնային թեյեր։ Լեռնային դաղուկներ կա, լեռնային թեյեր։ Այո, որովհետև լեռնային բույսերի։ Չէ, հասկանալի, այո։ Դե ինչ այժմ առաջարկում ենք բացահայտել ուշացում ոչ թեյի, ոչ սուրճի, այլ տանձի օգտակար հատկությունները, համաձայնես։ Կարող է տանձով թե լինի, ինչ կա որ։ Տանձ, տանձ խնձոր չէ, տանձ գնացինք։ Տարածվածությամ երկրորդը խնձորենուց հետո սպառումով եւս միրգ, որը Հոմերոսը համարել է աստվածների պարգև, որի մասին խոսել է Ագաթանգեղոսը 5-րդ դարում, Ամիր Ղովլադ ամասյացին 15-րդ դարում։ Շաքարներ, կարոտին, վիտամիններ A, P, P, B1, C, P, եթերայուղեր, յոդ, երկաթ, դաբաղանյութեր եւ բջջանյութ։ Պտուղ, որի 1-2 հատը թեթևացնում է սթրեսը, նպաստում վերքերի արագ լավացմանը եւ դա շնորհիվ պտղամսի մեջ պարունակվող ասկորբինաթթվի։ Թեև տանձը քիչ, մոտ 10% գլյուկոզա եւ ֆրուկտոզա է պարունակում, այնուամենայնիվ այն ավելի քաղցր է թվում, քան մյուս մրգերը։ Պատճառը տանձի մեջ թթուների քիչ քանակն է։ Տանձից ստացեք հյութ եւ խմեք, եթե ունեք սրտային, թոքային ինֆեկցիոն հիվանդություններ։ Տանձի բոլոր տեսակներն առանց բացառության առաջացնում են փորկապություն, այնպես որ տանձ կարելի է ուտել սնունդ ընդունելուց 30 րոպե հետո։ Քաղցած վիճակում տանձ չուտել, տանձ ուտելուց հետո էլ չուտել մսամթերք եւ չխմել ջուր։ Սահմանափակեք տանձի օգտագործումը, եթե դյուրագրգիր եք եւ եթե անձնագրային տվյալներով արդեն համարվում եք տարեց։ Փոխարենը տանձով կարող եք սկսել երեխաների հավելյալ սնունդը, այն բնական կվերցետին է պարունակում, որը թեթևացնում է ալերգիայի նշանները։ Տանձի օգտագործման լավագույն ժամանակաշրջանը աշունն ու ձմեռն են, առողջությունը զինելու, գրիպից ու հազից զերծ մնալու համար, այնպես որ վայելեք, անուշ լինի, Իրինեմ Պրճան, առավոտը շանթում։ Ահա վերադարձանք եւ հետաքրքիր նորություն Հայաստանում ամերիկյան դեսպանատան գործունեության 25-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակներում վաղը հոկտեմբերի 20-ին Գյումրիում ֆիլմի ցուցադրություն կլինի։ Նախաձեռնությունը ստացել է եւս մեկ ամերիկյան մշակութային շրջագայություն անվանումը։ Դրա շրջանակներում կլինեն նաեւ ներառական պարերի ներկայացումներ, ջազ փառատոն, ամերիկյան գրողների Այց Հայաստան, գրքի շնորհանդես եւ մի շարք այլ միջոցառումներ մինչեւ աշնան վերջի անալի նախաձեռնություն։ Ավելի մանրամասն մենք կզրուցենք այսօրվա մեր հյուրերի հետ եւ այսպես շտապում եմ ներկայացնել ԱՄՆ-ի դեսպանատան հասարակայնության հետ կապերի բաժնի տնօրեն Ռոբերտ Անդերսոնն է մեր հյուրը, բարև ձեզ։ Բարի լույս։ Ամերիկյան ֆիլմերի ցուցաշար 2017 Հայաստանում ծրագրի ղեկավար Մելիք Կարապետյանը, բարև ձեզ, պարոն Կարապետյան, եւ թարգմանության հարցում մեզ կօգնի Տիգրանուի Բաղդասարյանը թարգմանչուի, բարև ձեզ։ Քանի որ մենք դպրոցում վատ ենք սովորել, բարև ձեզ։ Ես հույսով եմ, որ տես 25-ամյակին հիանալի տոն է։ Հույսով եմ, որ 50-ամյակին Մետալիկան կգա վերջապես Հայաստան։ Դա իմ փոքրիկ իրազանքն է, այո, Մետալիկա, խումբը որ գա Հայաստան։ Լավ, սկսենք մեր զրույցը, եկեք հասկանանք, թե ինչ
ինչ փառատոն է առհասարակ, ինչու մեկը բարեր ֆիլմեր եւ երաժշտություն, այսինքն ամերիկյան մշակույթը Հայաստանում, ինչի հետ է, նո ինչի հետ է կապված, հասկացա, ով է արի ընտրությունը եւ ինչպիսին է. So yeah, we call this one America on the Road again, as you mentioned, because earlier in the year we started with America on the Road with jazz performances where we took performers all over the country from north to south. And so we wanted to repeat that again this fall as we celebrate our 25th anniversary of diplomatic relations with Armenia. Ինչպես դուք նշեցիք, այս նախաձեռնությունը կոչվում է Եվս 1 ամերիկյան մշակութային շրջագայություն, ինչու Եվս 1, որովհետև ամռանը արդեն մի այդպիսի նախաձեռնությամբ մենք եղել էինք Հայաստանի մարզերում, ջազ երաժշտություն էինք ներկայացրել եւ որոշեցինք աշնանը Եվս շարունակել 25-ամյա Հոբելյանի համատեքստում այդ մշակութային միջոցառումների շարքը. So we're starting with films and looking at films documentary films and independent fiction films done by American directors that often don't get promoted overseas because it's sort of you see the big Hollywood blockbusters but you often miss some of these really really excellent films that don't make it. Մենք սկսել ենք ամերիկյան ֆիլմերի ցուցադրությամբ, ուշադրության կենտրոնում ամերիկյան վավերագրական ֆիլմերն են անկախ կինոարտադրողների, քանզի հայտնի ամերիկյան բլոկբասթերները եւ այլները իրենց ճանապարհը միշտ կարողանում են գտնել եւ անկախ կինոարտադրողների ֆիլմերն են, որ եւ ստորակետ գեղարվեստական ֆիլմեր անկախ կինոարտադրողների կողմից պատրաստված են, ոչ այդքան հայտնի։ Այսինքն ովքեր ինչ ճանապարհ կող են հարթել այս պարագայում ավելի նոր դեմքեր։ Երևի հարց նաև ձեզ ունենք, ինչպես ընտրվեց Գյումրիին եւ ինչ ֆիլմեր են ներկայանալու։ Ինչ ֆիլմեր են ներկայանալու այս տարի։ Ասենք որ ես ամերիկյան ֆիլմերի ցուցաշար ծրագրի ղեկավարն եմ եղել այս տարի Հայաստանում եւ երկու անգամ էլ միջև հետ եմ ղեկավարել եւ երբ որ ամերիկյան մշակույթի շրջագայությունը սկսվեց, այդ ծրագրից ֆիլմեր ընդգրկվեցին նաեւ այս ծրագրում։ Եվ 8 քաղաք է ընտրված, թե հուլիսին, թե հիմա, տարբեր քաղաքներ Հայաստանում, որտեղ որ կցուցադրվեն ֆիլմերը։ Ամերիկյան ֆիլմ շոուքեյսը ինքը ունի մեծ ցանկ, որը ամեն տարի փոխվում է, եւ այդ ցանկից ընտրվում են այն ֆիլմերը, որը որ ցանկություն ես ունենում ցուցադրել, ասենք Հայաստանում կամ աշխարհի ուրիշ երկրներում։ Փետրվարին երբ այդ շարքը մեկնարկեց Հայաստանում, մենք ցուցադրեցինք 30 ֆիլմ։ Ցուցադրում էին կինո Մոսկվայում եւ ուրիշ տեղեր, ուրիշ քաղաքներում։ Հիմա ընտրված է մեկ վավերագրական եւ մեկ խաղարկային ֆիլմ ամեն քաղաքի համար։ Եվ նաեւ հրավիրված են հայ մասնագետներ, դերասաններ եւ ռեժիսորներ, ովքեր որ ֆիլմերը ներկայացնում են, զրույց են ունենում հանդիսատեսի հետ եւ վերջում էլ քննարկում են ունենում։ Իսկ այդ հայ մասնագետները կապ ունեն այդ ֆիլմերի հետ, թե՞։ Չէ, նրանք հրավիրված են որպես ընդհանուր կինոյի ոլորտի մասնագետներ եւ նաեւ կիսվում են իրենց փորձով, ասենք ֆիլմ պատմություն պատմելու։ Օրինակ Գյումրիում Նարինե Գրիգորյանը կլինի եւ մի ժամ ֆիլմից առաջ իր հետ հանդիպում կլինի, գզրության ընդհանրապես կինոյի մասին, արժեքի մասին պատմությունները ինչպես են ազնում մարդկանց, քանի որ անկախ կինոարտադրողների ֆիլմերը, որը որ ներկայացված են, իրանք հիմնականում բավականին լուրջ տար են իրենց մեջ պարունակում, թե սոցիալական խնդիրների, թե պրոբլեմների, մարդկային պրոբլեմների, եւ այդ ամեն ինչը շատ հետաքրքիր կլինի քննարկել եւ զրուցել։ Կարծես Վարպետաս դասերի նման մի բան նաեւ։ Չէ, հանդիպումներ ես կասեի ավելի շուտ։ Հանդիպում հանդիսատեսի հետ։ Այո, հանդիպում հանդիսատեսի հետ։ Երևի թե ցուցադրենք։ Եվ այո, օրինակ Գյումրիում, քանի որ մենք նախորդ փետրվարին էլ եւ հուլիսին էլ Գյումրիում արդեն ունեինք ցուցադրումներ, մենք ընտրեցինք մի ֆիլմ, որը որ չենք ցուցադրել այնտեղ եւ հոկտեմբեր կինոթատրոնում կցուցադրվի տպավորիչ ներկան, ինքը բավականին լավ նայված ֆիլմ է եղել եւ Նարինե Գրիգորյանը ֆիլմից առաջ ժամը 4-ին հրավիրում ենք ձեզ Գյումրի հոկտեմբեր կինոթատրոն, մուտքը ազատ է, անվճար, այնպես որ խնդրում եմ հնարավորինս շատ մարդիկ գան։ Բոլոր այն մարդիկ, որոնք որ բողոքում են, որ մշակույթային կյանքը կարծես թե անցնում է միայն Երևանում, կարող եք ժամը 4-ին, ամսի 20-ին Գյումրիում գնալ եւ հանդիպել ամերիկյան մշակույթի հետ։ Եվ նաեւ մենք հաջորդ օրերը շարունակում ենք, 21-ին կլինենք Ստեփանավանում եւ 22-ին Ալավերդիում, այնպես որ խնդրեմ Ստեփանավանում էլ եւ Ալավերդիում։ Շիրակից դեպի Լոռեի։ Այո։ Իսկապես միշտ այդ հարցը ծագում է, որ մարզերում քիչ է ինչ որ մշակույթ։ Դու որպես լոռեցի հիմա պետք է։ Ես որպես լոռեցի շատ ուրախ եմ, որ դու հասնում ես եւ մարզեր, եւ Ալավերդի։ Ասեմ, որ փետրվարին եւ
հուլիսին մենք նաև Վանաձորում ցուցադրություններ ունեցել ենք։ Այս անգամ ընտրվեցին քաղաքներ, որտեղ մենք դեռ չէինք գնացել, սկսեցինք Գավառից, Սևան, երեք Եղեգնաձորում ենք ես վերադարձա, եւ պետք է ասեմ, որ Եղեգնաձորում ես շատ ոգևորվեցի, որովհետեւ շատ մեծ ակտիվություն կար, հետաքրքրություն կար, հենց այդ այս ասում, չնայած այդ մշակույթի տունը դեռ այն ամենալավ վիճակում չի, որ կարող ես ուզեն ցանկանալ, բայց տեսնում ես, որ այնտեղ կյանք կա, այնտեղ միտեղ դհոլ են նվագում, մյուստեղը սուպեր ֆիլմեր են գնում հայկական, մյուստեղը չգիտեմ, կարատե են պարապում, եւ ես մյուս դահլիճում, ասենք մենք ցուցադրում ենք անկախ ամերիկյան կինո, մի տեսակ տենց մի անգամից ասում ես, օ, վաո, կյանքը շարունակվում է, եւ կյանքը ես շատ ոգևորված է այդ փաստից, երեկ Եղեգնաձորում օրինակ։ Առաջին անգամ չէ, որ դուք նման ծրագրեր եք իրականացնում։ Ըստ ձեզ, եթե տարեց տարինա ենք, հա, ինչպիսի քայլեր են կարելի գնալով ավելի աճում են, ընդլայնվում են, արձագանքն է շատանում։ Yeah, we've been doing these kinds of programs, as you say, for several years. And what's nice to see, you know, we mentioned about being outside of Yerevan, and our presence is often, we are also associated as the embassy with being associated only with Yerevan. But now we've seen over the years that we've developed more interest in our programs outside of Yerevan. We have five American corners, so spaces within libraries where we organize community events in five different cities around the country, from Kapan, Vanadzor, Gyumri, Charentsevan, and here in Yerevan. Մենք այո, տարիներ շարունակ նման ծրագրեր իրականացնում ենք, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, եւ որպես դեսպանատուր մենք էլ ավելի շատ ասոցացվում ենք, որ մեր աշխատանքները հիմնականում Երևանում են, եւ այժմ մենք ավելի ու ավելի շատ ենք փորձում ներկայանալ նաեւ մարզերում, եւ մարզերում մեծանում է հետաքրքրությունը մեր ծրագրերի, մեր աշխատանքների նկատմամբ, եւ նաեւ ուզում եմ նշել, որ մենք Հայաստանում ունենք 5 ամերիկյան անկյուններ, այդ անկյունների կան Վանաձորում, Գյումրիում, Կապանում, Չարենցավանում եւ մեկն էլ այստեղ Երևանում։ Դրանք նույնպես մեզ համար հնարավորություն են, որպեսզի մենք մեր աշխատանքները, ծրագրերը ներկայացնենք մարզային մակարդակում։ Պարոն Անդերսոն, այսպեսի հետաքրքիր հարց, կարծես թե առանց ձեր կողմից ինչ-որ ջանքեր, այսպես ասած, գործադրելու, ամերիկյան մշակույթը արդեն մտել է թե Հայաստան, թե Վրաստան, թե Չինաստան, այսինքն rock and roll, pop art, jeans, ես չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Ամեն ինչ իր տեղը գնում է ֆիլմեր, այդ հոլիվուդյան։ Ինչի համար է պետք ավելի այսպես խորացած դանել, ինչի է դա պետք Ամերիկայի միացյալ նահանգներին, ինչու՞ն է մեծ խնդիրը կամ գերագույն խնդիրը կամ նպատակը։ Yeah, it's a good question. And as you mentioned, American cultural presence is sort of is everywhere, but that's often, I mean, these are big commercial, often commercial bands, commercial movies, films. I mean, we're blessed in that sense that we have a flourishing, you know, cultural industry in the US. But what we try to do as an embassy is to promote some of the lesser known artists, musicians, forms of music, films, dance, so things that you won't see sort of all everywhere, not the big names, but there are also very high quality cultural performances and creations in the US that we try to feature overseas. That's sort of how we see our role. Ամերիկյան մշակութային ներկայությունը ճիշտ է, ամենուր կա, բայց դրանք հիմնականում խոշոր կոմերցիոն ընկերություններն են, կոմերցիոն ոլորտն է, որ կարողանում է իր ճանապարհը հարթել եւ Միացյալ Նահանգներից դուրս ներկանալ։ Այդ առումով մենք ունենք զարգացած մշակութային ոլորտ եւ մեր բախտը կարելի ասել, որ այդ առումով բերել է, սակայն մենք որպես դեսպանատուն փորձում ենք նաեւ խթանել, ներկայացնել այնպիսի արվեստագետների, այնպիսի ֆիլմեր, այնպիսի երաժշտություն, որը, այո, ուրիշ Ամերիկա է, որը չի կարող ինքն իրեն գալ եւ հասնել այստեղ, մենք փորձում ենք խթանել դա, նորից որակյալ լավ գործերը։ Տաղանդավոր մարդկանց պետք է օգնել, որովհետեւ անտառները իրենք ճանապարհը։ Այսպես ճշմարտություն իհարկե։ Այ մենք նշեցինք զրույցի սկզբում, որ ոչ միայն ֆիլմի ցուցադրություններ են լինելու, այլ նաև ներառական պարեր, ջազի փառատոն եւ այլ։ Մի փոքր կպատմենք սրա մասին, ովքեր են լինելու ամերիկացի հեղինակներ, գալու են այստեղ։ Yeah, so in November we also have this dance performance which is called Unlimited Movement, and it's done by Armenian performers, so Armenian dancers, professionals and amateurs, but it incorporates dancers who have disabilities.
Նոյեմբեր ամսվա ընթացքում մենք նաև պարային բեմադրություն ենք ներկայացնելու, այն կոչվում է անսահմանափակ շարժում, Հայաստանում է բեմադրված հայ պարողների, պրոֆեսիոնալ և սիրողական պարողների կողմից, բայց պարողների շարքում ներգրաված են նաև մարդիկ, ովքեր ունեն հաշմանդամություն. But they're wonderful performances, and it shows that people, you know, even if you have a disability, you know, you shouldn't be prevented from achieving your dreams. Սա հնարավորություն է ցույց տալու, որ նույնիսկ եթե մեկը հաշմանդամություն ունի, դա որևէ կերպ չի կարող խոչընդոտել, որպեսզի իր երազանքի ետևից գնա. So, but we're taking that performance on the road as well. So there'll be one, the opening in Yerevan on November 2nd, and then it will move to Gyumri and Vanadzor, November 5th and 6th, and then to Kapan and Goris, November 9th and 10th. Եվ այդ պարային բեմադրությունը նոյեմբերի 2-ին կլինի Երևանում, հետո կլինի Գյումրիում, Վանաձորում նոյեմբերի 5-ին եւ 6-ին, իսկ 9-ին եւ 10-ին կլինի Կապանում եւ Գորիսում։ Հիանալի, ինձ թվում է, որ իսկապես սա շատ կարևոր աշխատանք է, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգների դա միայն Հոլիվուդը չի եւ Բրիտնի Սպիրսը չի վերջովերջով, կա նաեւ ուրիշ շատ կարևոր անձնավորություններ, մարդիկ, որոնց մասին ցավոք սրտի մենք չգիտենք, բայց այսպիսի ծրագրերի շնորհիվ ճանաչում ենք, սկսում ենք սիրել եւ հասկանալ, որ Ամերիկան մեզ ավելի մոտիկ է իրականում եւ դա շատ կարևոր է ընկերության համար, իշխան բարեկամության համար եւ ոչ միայն նրա համար, որ երազում են մարդիկ գրին կարդ ստանալ եւ գնալ այստեղից Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ չգիտես ինչով զբաղվել ընդդեմ։ Իսկ Գյումրիից հետո հաջորդ մշակութային կանգառը որտեղ՝ Ստեփանավան, ամսի 21-ին եւ Ալավերդի 22-ին, հաջորդը դրանից հետո կլինի 28-29-ը Չարենցավան եւ Աբովյան։ Եվ այս տարվա ծրագիրը կավարտվի, բայց լավ լուր կա եւ դա արդեն հնչել է եւ դրա համար ես կարող եմ դա հնչեցնել նորից։ Իրականում այս ծրագիրը, որը կոչվում է Ամերիկան, ոչ թե որ American on the Road, բայց սկիզբը, որ ես ղեկավարում եմ, American Film Showcase-ը, արդեն Հայաստանում 3-րդ անգամ է անցկացվում եւ ինչպես դուք ասում եք, զարգացում, եթե վերցնել, առաջի ցուցադրումները եւ առաջի ծրագիրը եղավ, երբ ազգային պատկերասրահում էի ես աշխատում եւ այնտեղ էինք միայն ցուցադրում, հաջորդը եղավ Թումոյի հետ միասին եւ արդեն սկսեցինք ճամփորդել նաեւ իսկ այս մեկը շատ ավելի մեծ թափ ունեցա, որովհետեւ բացի այն ժամկետներին փետրվարին օրինակ երբ որ անում ենք, նաև ունեցանք հուլիսը եւ հոկտեմբերը եւ շրջաններում սկսեցինք ցուցադրել։ Նաև ամեն անգամ այդ ծրագրերի հետ մասնագետներ են գալիս Միացյալ Նահանգներից եւ այս տարվա ծրագրում Օսկարի իսկ վավերագրական ֆիլմի մոնտաժի համար Օսկար ստացած, այսօր ֆիլմը ստացել էր Օսկար, բայց ինքը մոնտաժն էր արել այդ ֆիլմի, Դակ Բլաշը եկավ եւ մի շաբաթ ուղիղ մաստեր կլասեր ունեցավ եւ հրաշալի երկրորդ մոնտաժի որակ ինչի է բարձացել։ Տեսնում ես, այդ վարպետաց դասերի շնորհիվ։ Մի քիչ հեգնանքը հասկանում եմ, բայց հրավերը հենց այդ պատճառով էլ եւ արված էր, որ հատկապես հավերագրական ֆիլմերում, որովհետեւ դա լրիվ ուրիշ խնդիր է եւ հիմա նպատակա դրված, որ մյուս անգամ, իսկ այդ մյուս անգամը լինելու է մյուս տարի, ընդհանրապես ծրագիրը լինում է 4 տարին մեկ, որ երկիրը կարողանում է գրավել եւ հրավիրել, բայց այս տարի ծրագիրը այնքան լավ էր անցկացվել, որ արդեն հաջորդ տարի մեզ տվեցին հնարավորություն նորից անցկացնել այս ծրագիրը ցուցադրել, որտեղ սա արվում է ամբողջ աշխարհով եւ երկրները մրցակցում են, թե որ երկրում դա կարողանան ստանալ եւ ցուցադրել, չէ, ուղղակի ցուցադրելու, քանի որ սահմանափակ կա ռեսուրսները, բայց մենք նաեւ հաջորդ տարի արդեն ունենք հնարավորություն ծրագիրը ունենալու եւ ենթադրվում է խաղարկային ֆիլմերի մոտ։ Ո՞վ է գալու։ Չեմ ուզում բարձրացնել, բայց ասեմ, որ ֆիլմերը, որի վրա անձնավորությունը աշխատել է, շատ լավ ծանոթ են Հայաստանում եւ բոլորը կասեն վաո։ Դե գուշակ։ Բոլորը կասեն վաո, բայց պետք է կարողանանք այդ անձնավորության այդ ժամանակի հետ համատեղ կարողանալ։ Բայց ֆակուլտետները մեծ են։ Մետալիկայի նման ցանկություն։ Այո, պետք է այդ բաների մասին մտածենք, որ գոնե փոքր բան։ Եվ անում ենք, ասածս այնն է, որ կամաց-կամաց այդ պրոգրեսը ես ինքս տեսնում եմ հենց այս ծրագրի վրա եւ ընդհանրապես մշակութային ազդեցությունը շատ կարեւոր է դա։ Շատ մի կարեւոր հարց եւս Հայաստանի Հանրապետությունը պարզ է։ Դեսպանատունը ինչ որ բան, օրինակ Արցախի հետ կապված արվում է, Ստեփանակերտ տանեն այդ նույն ֆիլմերը, նույն փառատոնը, թե դա լրիվ ուրիշ հարթակի վրա է։
Da, ուրիշ հարթակի վրա, ա։ Դա ուրիշ հարթակի վրա, no comment. Լավ, շնորհակալություն, պարզ։ Իսկ բացի այն մարզերից, որոնք ընտրված են, առհասարակ ինչպես են ընտրվում մարզերը, մարզ կենտրոնները, ունեք լինելու է տեղաշարժ, չգիտեմ, բերդ կամ վեդի Արարատի մարզ։ Ինչու՞ չէ, օրինակ այս անգամ Գավառը և Սևանը մտան ծրագրի մեջ, մինչև այդ իրանք չէին ծրագրում, ասենք Գորիս, Մեղրի էլ չէին գնացել, բայց գնացինք Ղափան, Գորիս մի քիչ հաճախ ավելի լինում, Գյումրին, Վանաձորը միշտ է լինում, իսկ այս ծրագրի մեջ 8-ը առաջի անգամներ և 8-ը քաղաքի մա, մենակ Գյումրին ա կրկնվում, այդ արդեն 16 քաղաք է ստացվում, բավականին։ Այստեղ կապ ունի նաև իրենց կապը, այսինքն մարս պետք ինքը արձագանքի փորձել ծրագիրը։ Իրականում փորձում են ամերիկյան դեսպանատան հետ խորհրդակցության մեջ միասին որոշվում է, որտեղ որ չեն գնացել, ուզում են որ ավելի դե երևի հետո համապատասխան վայր է պետք ինչ որ այդ ամեն ինչը իհարկե շատ կարևոր է, որովհետև հիմնականում հատկապես ֆիլմ ցուցադրելը բան իր բարդություններն ունի, համապատասխան դահլիճ է գոնե պահանջում, շատ տեղերում կա որ մենք ինքներս ենք մտածում պատուհանները որ կարողանանք ցուցադրենք, բայց կամաց-կամաց այդ պրոգրեսը երևում է եւ տեսնում ես որ ցուցադրումների ազդեցությունն ես տեսնում, որովհետև հետո ոնց որ իրանք էլ են սկսում ձգվել, եթե հաջորդ տարին գնում ես, արդեն ավելի լավ պայմաններ ես տեսնում։ Շատ բարի մեզ, նույնն է միայն Սելերս այդ տողին կրկին անգամ հուշել, որ օրինակ վաղը օկտեմբերի 20-ին Գյումրիում բացակայությունպես 24-ին ժամը 4-ին օկտեմբեր կինոթատրոնում Մուտք կամ վճար, Նարինե Գրիգորյան եւ ամերիկյան ֆիլմ։ Հետո ասում ենք, թե ինչ-որ բաներ չի արվում, ինչպես տեսնում եք, քայլեր արվում են և մարզերի համար, մարզերի բնակիչների համար, հիանալի մասնագետների և ֆիլմերի ցուցադրություններ և հիանալի փառատոն։ Ինձ թվում է միայն հիշեցնել մեր հյուրերին ԱՄՆ-ի դեսպանատան հասարակայնության հետ կապերի բաժնի տնօրեն Ռոբերտ Անդերսոնն էր մեր հյուրը, շնորհակալ ենք զրույցի համար և նախաձեռնության համար, որին իրականացնում եք։ Ինչպես նաև ամերիկյան ֆիլմերի ցուցաշար 2017 Հայաստանում ծրագրի ղեկավար Մելիք Կարապետյան, շնորհակալ ենք ձեզ։ Եվ թարգմանչուհի Տիգրանուի Բաղդասյան, շատ շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալություն, դե ինչ, ես հույսով եմ, որ կտեսնեմ Մետալիկան Հայաստանում, մնացածը կարծեմ հիմա կշարունակի։ Իսկ Քարգելի մարզերի բնակիչներ գնացեք և մասնակցեք քիանալի փառատոնին մեզ մոտ։ Ակտիվորեն մասնակցեք։ Վերադարձանք լայնաժպիտ հոլիվուդյան ժպիտներով, այո։ Այո, եւ շարունակենք, բրիտանացի գրող Ջոն Ռոլինգը ըստ Forbes ամսագրի դարձել է Եվրոպայի ամենաբարձր վարձատրվող հայտնին։ Մեր սիրած գործին ենք անցել, հաշվում ենք ուրիշների աշխատավարձը։ Հարի Փոթերի մասին գրքերի հեղինակը վերջին 12 ամսվա ընթացքում վաստակել է ավելի քան 95 միլիոն դոլար։ Տեսնում եք, որ ասում եմ, գրող թո դառնա ձեր երեխան, ոչ թե ոստիկան, ոչ թե իրավաբան, բժիշկ, գրող, որ ասում եմ, կին գրողն էլ կարող է մեծ բաների հասնել, նա ամենաբարձր վարձատրվող կին գրողն է աշխարհում եւ երրորդ հորիզոնական է զբաղեցնում Forbes-ի ամենահարուստ հայտնիների համաշխարհային վարկանիշում։ Մի հատ Հարի Փոթեր եւ ամբողջ կյանքը։ Մի հատ չէ, մի քանի հատ։ Մի քանի հատ Հարի Փոթեր։ Նշված ժամանակաշրջանում նրան հիմնական եկամուտը բերել է Հարի Փոթերը եւ Անիծված երեխան պիեսը։ Եկամուտների մակարդակով Եվրոպայում երկրորդը դարձել է Մադրիդի Ռեալի ֆուտբոլիստ Կրիստիանո Ռոնալդոն, որը վերջին 1 տարվա ընթացքում 93 միլիոն դոլարը վաստակել է։ Ընդամենը։ Գրող, ֆուտբոլիստ, հետո մենք ունենք նաև հայտնի Coldplay-ի բրիտանական խումբը, որը այս տարի աշխատել է 88 միլիոն դոլար, չորրորդ հորիզոնականը զբաղեցրել է Adele-ը, բրիտանացի երգչուհի հայտնի, որը որ ընդամենը 69 միլիոն դոլարը վաստակել 1 տարվա ընթացքում։ Դե ինչ, տեսնու եք, գրող, ֆուտբոլիստ, երաժիշտ։ Այսինքն պետք է արվեստով զբաղվես, որ միլիարդատեր դառնաս։ Արվեստով, արվեստով եւ արվեստով։ ԱՄՆ-ի բնակչության 65%-ը տարապում է ճարպակալումից, երևի արվեստով չի զբաղվում։ Սա մեր երկրորդ սիրած թեման է, ճարպակալում։ Որի դեմ պայքարում է պետությունն ամեն տարի միլիարդավոր դոլարներ ծախսելով։ Մենք ապրում ենք հակասությունների դարաշրջանում, ժամանակակից մարդը երազում է իրերի մասին, որոնցից շատ արագ հոգնում է, ծախսում է դեռ չվաստակած գումարներ, ձեռք է բերում ոչ այնքան անհրաժեշտ իրեր, որպեսզի տպավորի ստեղծի այն մարդկանց մոտ, որոնց կարծիքը չի կարևորում։ Այսպիսի տարօրինակ օրենքներով ենք պարադոքսալ է իհարկե կյանքը դարձել։ Ես այն օրը մի հատ ուրիշ մտքի վրա էի շատ երկար խորացա եւ հասկացա, որ իսկապես դա այդպես է, երբ որ մարդ է ընկնում, չէ՞, բոլորս ծիծաղում ենք փոխարեն, իսկ երբ որ iPhone-ն անգնում, բոլորս կմենք տխրել կա այդպիսի վիճակագրություն, բոլորս ասում ենք
Իսկ մեր սիրամնակ ասում ենք, եթե ուզում եք իմանալ, թե ինչ կենսամակարդակ ունեն մարդիկ, ապա մտեք որևէ բանկ, այսօր ինչպես նշեցինք վարկային միությունների օրն է, այս թեմային անդրադարձել է մեր հաջորդ տեսանյութը, նայեք ու հետո վարկը կփակեք. Այսօրվա գործը մի հետաձգեք վաղվան Բենջամին Ֆրանկլինի հենց այս հորդորով սկիզբ դրվեց մեր այսօրվա վարկային պատմություններին. Ես մարդ կա որ վաղջում է։ Համա եթե 80-90%-ը վերցնում է։ Իմ շրջապատում բոլորը հոյակապ այդ գծով ունենք վարկեր, հոյակապ իրենց հաճախորդներից մեկն ենք, հնարավոր չի։ Հիմա հնարավոր չի։ Ասա ինչպիսին է վարկային պատմությունը, տասեմ ով ես դու եւ ինչպիսին կլինի քո ապագան, սա կարճ հայերիս մասին է։ Առանց վարկ հնարավոր չի։ Ոսկի գյուղում եմ ես ապրում, անասուններ ունեմ, եթե վարկ չվերցեմ չեմ կարող։ Վերցնում եմ, պահում եմ, անասունները ծախում եմ, տալում եմ իրանց ծնորից։ Առանց վարկերի չէ, հնարավոր չի։ Քանի որ գործ չկա։ Իդեպ այսօր ամբասիր անցյալից ավելի կարևոր է ամբասիր վարկային պատմություն ունենալը։ Հակառակ դեպքում մոռացեք լավագույն դեպքում 200 000 դրամ աշխատավարձով եւ տանտեր դառնալ եւ հարսանիք անել։ Էլ չեմ ասում մեքենա, կրթություն եւ առողջություն։ Իսկ ամբասիր վարկային պատմության համար էլ կարևոր է սիրելի ծննդյան օրվանից ավելի լավ հիշել վարկի մարմանօրերը եւ իհարկե անգամ սիրելիի համար վարկ չվերցնելն ու երաշխավոր չլինելը։ Ես ինքս ինչ չեմ ճանաչում, ոչ կարող եմ ուրիշին երաշխավոր։ Ես չգիտեմ տարբեր սիտուացիայում ոնցից կփահեմ։ Մեկ-մեկ զարմանում եմ, ես ինքս ինչ չեմ ճանաչում։ Ու մինչ վարկի հաստատվելը հաստատելու համար աղոթում են, հաստատելուց հետո էլ բողոքում, թե աշխատում ենք, որ վարկ փակենք։ Այդ համակարգը սարքած, որ ընկնես պլեն միշտ։ Շատ ռիսկային է միջազ, դե տոկոսները բավականին բարձր են, իսկ աշխատավարձները ցածր։ Հիմա վիրահատության պետք է գնամ, ստիպած պետք է վերցնենք, չես կար առանց վարկի։ Եվ այսպես հերթական վարկը շտապում ենք փակել, որ հաջորդը վերցնենք ճիշտ այնպես, ինչպես մեր երկիրը։ Ըստ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության հրապարակ աստվյալների 2016 թվականի դեկտեմբերի 31-ին Հայաստանի Հանրապետության պետական պարտքը կազմել է 5.93 միլիարդ դոլար, իսկ Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքի կառուցվածքում միջազգային կազմակերպություններից ստացված վարկերը կազմում են շուրջ 84%։ Իրինամ Քրչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Դե ինչ շահային եզակի դեպքերից է, որ պետությունը մեզանից ավելի վատ վիճակում է գտնվում։ Այո, այդպես մեզ մխիթարենք եւ շնորհակալություն հայտնենք մեր հովանավորին, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք ընդհանուր սոնոգրաֆիա, անոթների դուպլեքս հետազոտություն, էխոսրտագրություն, ոսկրերի ուլտրաձայնային հետազոտություն, դենսիտոմետրիա, այս ամենը զղջված գներով, իսկ վանաձև գեղձի ճիճվակրության եւ ողնաշարի ստուգումը կատարվում են անվճար, մազահեռացումը Դելտա Կլինիկում կատարվում է 50% զղջով, ուշադրություն, Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը արդեն գործում ում են նոր հասցեում բարձրակարգ ռենտգեն եւ մամոգրաֆիկ սարքավորումներով գերհագեցած լաբորատորիայով։ Նոր հասցեն է Հալաբյան 9:7 հեռախոս 500 560 560, ամփոփող, իսկ եթերը շարունակում է օրվա դեղատոմսն իր ժողովրդական խորհուրդներով։ Ժողովուրդ, առաջ։ Ողբերների բազում տեսակների մեջ ամենասննդարարը, ամենաօգտակարը, վիտամինների առումով ամենահարուստը, իսկ պահածոյացված տարբերակով ամենավտանգավորը, խոսքը կարմիր ողբերի մասին է, իսկ դրա բոլոր բացահայտումները հենց հիմա Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Այսպիսով, այս սեզոնին մենք հաճախ ավելի հաճախ օգտագործում գնում ենք կարմիր ողբեր, ինչին է օգտակար եւ որ դեպքում է վտանգավոր։ Իհարկե օգտակար է հենց այսպես, կարմիր քաղցր լվանալ եւ ուտել։ Լվանալ եւ ուտել։ Եվ իհարկե ուզում եմ ասել, եթե կանաչ պղպեղն է հետո սկսում կարմրել, ճիշտ է, կանաչ պղպեղը
նորից լավ է, նորից իհարկե առողջության համար շատ անհրաժեշտ, բայց երբ արևի ճառագայթները ավելի հասունացած, ավելի ձևավորում է այս կարմրությունը, նա նրա մեջ վիտամինց են շատ ավելի շատանում է։ Կարելի ասել, եթե 100 գրամի մեջ նրա վիտամինց են ավելի շատ է, քան լիմոնի մեջ, յուրաքանչյուրս գիտեք, որ լիմոնը հենց վիտամին C-ի հզոր քանակությունն է, բայց այս դեպքում կարմիր պղպեղի դեպքում կարմիրն է շատ ավելի առողջարար օգտակար եւ վիտամին C-ով հարուստ։ Եվ բացի այդ, կա իհարկե պղպեղի տարբեր տեսականի, տարբեր գույներ, դա նարնջագույնն է, դա դեղինն է, բայց հավանաբար կա քաղցր եւ կոծու, վերջնական կարմիր կոծու իհարկե շատ ավելի լավ է կարմիրը, բոլորն են լավ, բայց ավելի շատ, ավելի սննդարար եւ ավելի վիտամին C գտնվում է կարմիր պղպեղի մեջ, այն շատ օգտակար է հենց առողջության համար, ինչու, որովհետեւ վիտամին C-ն բոլորս գիտենք, հենց երիտասարդության վիտամինն է, նույնիսկ հենց այդպես վիտամին C, որ կարելի է գնել դեղատներից հավերի տեսքով, իսկ մենք այստեղ ունենք եւ բնական վիտամին C եւ ավելի խտացված եւ ավելի առողջարար օրգանիզմի համար, որտեղ այնտեղ կա բջջանյութ, որը խթանում է մեր աղեստամոքսային տրակտի աշխատանքը, որը լավ է անդրադառնում մեր օրգանիզմի եւ հյուրացվում մեր օրգանիզմի կողմից, որովհետեւ նրա մեջ կա երկաթ, պղինձ, մանգան, հանքանյութերի բազում մեծ քանակություն, որոնք նպաստում են արյան մեջ արյունատար անոթներում, մեր թոթերում, որ ստեղծվի կարմիր գնդիկներ, թթվացնի միաձուլումից, և գնա արյունատար անոթներ, կարմիր գնդիկների մեծ քանակություն, թթվացին, որը նպաստում է, որ մինչև նույնիսկ մեր օրգանիզմի ծայրամասերը նյութափոխանակությունը նորմալ կատարվի։ Եթե չլինի թթվացին, եթե չլինի մեր օրգանիզմում այդ թթվացն այն պակաս առաջանա, ապա օրգանիզմում, այո։ Տիգին Վանյան, կարելիները շատ էին, օգտակարները առավել եւս, իսկ որ դեպքում չի կարելի կամ պետք է սահմանափակել։ Իհարկե պղպեղ կարելի է ուտել նրանց, որոնք ոչ մի խնդիր չունեն աղեստամոքսային տրակտի հետ, բայց նրանց մոտ, որոնց կա խնդիրներ, իհարկե, եթե մենք ուտենք ու թթվայնությունը բարձրանա, ապա այդ խնդիրը ստամոքսի կողմից, այսինքն նրանց մոտ, որոնց մոտ կա թթվայնություն բարձր, մակարդակ, ստամոքսի, այդ դեպքում խորհուրդ է տրվում նրանց օգտագործել սկզբում շիլաներ, նոր հետո կոշտ եւ չեփված սնունդ, որովհետեւ այդ դեպքում թթվայնությունը բարձրանալով նրանց մոտ կարող է առաջանալ այրոցներ, իսկ այրոցները կարող են բերել խոցային հիվանդությունները, որը շատ վտանգավոր է այդ մարդկանց մոտ։ Իհարկե կարելի է նաեւ պղպեղ ունենալ տարին 12 ամիս, ինչպես ես կողմ չեմ, երբ մարինատացնում են, եւ բոլորս գիտենք, որ հայկական միջավայրում կարմիր բիբար, եթե մենք պահածոյացնում ենք, կամ փակում ենք, կամ դնում ենք սառնարանում, դա իհարկե այն դեպքն է, որ շատ հաճախ լինում են խնդիրներ, այո, եւ թունավորումներ, դրա համար դա վտանգավոր է, եթե կա նման խնդիր, եթե ուզում ենք մենք օգտագործել զմրանը նման ուտես, ապա անպայման պետք է գործարանային փակված լինի, ստերիլիզացիան նորմալ լինի, որպեսզի ապահով եւ վստահ մենք կարողանանք օգտագործել։ Եթե մենք չենք ուզում ուռուցքային հիվանդություններ ունենալ, ստամոքս արեկային տրակտի հիվանդություններ ունենալ, ապա պետք է ուղարկել հենց այսպիսի թարմ պղպեղ, կամ ուղարկի համել սերմերը եւ դնել սառցախցիկում։ Մենք ունենանք ամարտ ծմեր, նույն այս պղպեղը յուրաքանչյուր ուտեստի համար օգտագործելի։ Շնորհակալություն, դե ինչ այսուհետ պղպեղ եւ ոչ միայն պղպեղ, ցանկացած մթերք եթե ընտրում ենք, ապա նախապատվությունը տվեք թարմ տարբերակին։ Մենք նոր տարբերակներով, նոր բաղադրատոմսերով ու դեղատոմսերով կմիանանք յուրաքանչյուր առավոտ։ Red Sweet Armenian Paper.
Վայելեք, ճաշակեք, առողջ եղեք եւ մի մոռացեք, որ վիտամին C-ն կա այնտեղ։ Այո, թարմ վիճակում շատ ավելի կարևոր է։ Ոչ թե դեղատանը։ Իսկ մենք գնանք առաջ խոսենք Կալիֆոռնիայի մի բնակչու մասին, ով գերադասել է չհրապարակել իր անունը, միայն թե գովազդից հետո։ Այո, բոլոր Կալիֆոռնիայի բնակչուների մասին գովազդից հետո։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամա մարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամա մարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Ինչպես խոստացել ենք, վերադարձանք եւ շարունակում ենք պատմել այն խենթ Կալիֆոռնիայի բնակչու մասին, որը որ 32,000 եվրո է վճարել Մադրիդ Ռեալի եւ Պորտուգալիայի գլխավոր ֆուտբոլիստ Կրիստիանո Ռոնալդոյի բարեգործական հիմնադրամին։ Եվ փոխարենը նրան Ռոնալդոյի երկրպագուի հավաքածու են նվիրել Ռեալի տնային խաղի 2 VIP տոմս, թիմի մարզմանը մասնակցել եւ Կուրքի հետ մասնավոր ֆոտոշար կանելու հնարավորություն ստացել։ Գնալու են ֆոտոսեսը։ Դա մտնում է արժեքի մեջ։ Այո, եթե ավելի շատ գումար ես վճարում, կարծեմ 56,000 եվրոից է սկսում, կարող ես անգամ Կուրքի հետ ընտրել։ Չէ, դա քիրա։ Իսկ ընտրիկից հետո։ Ա դա էլ արժի։ Դա էլ ունի իր արժեքը շատ բարի։ 100,000 եվրո մոտավորապես եւ արդեն։ Դե ի՞նչ, նորավորում ենք Կալիֆոռնիայի բնակչուն։ Նախանձում ենք ինչ որտեղ։ Ну, ես չէ, էլի, նախանձողները։ Նշեմ, որ The Independent-ի վարկածով 2015 թվականին Ռոնալդոն ամենից ակտիվ բարեգործությամբ զբաղվող մարզիկն է դարձել, ու նաև այդպես օգուտ քայլով բնակչուն։ Ռուսեն ասում են полезное приятное։ Այո։ Հայտնի ամերիկացի ֆինանսիստ եւ միլիարդատեր Ջորջ Սորոսն ավելի քան 18 միլիարդ դոլար է փոխանցել Open Society Fund Foundation, Ops Society Foundation հիմնադրամին, ինչպես գրում է The Wall Street Journal-ը, Open Society-ն այժմ կառավարելու է Սորոսի կարողության մեծ մասը եւ հավանաբար կդառնա ԱՄՆ-ում ամենախոշոր բարեգործական կազմակերպությունը։ 18 միլիարդ դոլար։ Կասում եք Bill եւ Melinda Gates-երի հիմնադրամից հետո։ Հիմնադրամն իր գործունեությունն իրականացնում է տարբեր երկրներում 40 կազմակերպություններից բաղկացած ցանցի միջոցով, զբաղվելով փախստականների, առողջապահության եւ ազգային փոքրամասնությունների աջակցությամբ։ Իսկ այժմ կանդրադառնանք մի մարդու, ում անունը դարձել է Բարության եւ Մարդասիրության հոմանիշ, ու մասին դեռ խոսել ենք եթերի սկզբում։ Մայր Թերեզա։ Իսկ կյանքը, այո, քրիստոնեայի կատարելատիպ 2003 թվականի հոկտեմբերի 19-ին կաթոլիկ եկեղեցին նրան երանելի ճանաչեց, ինչպես նշեցինք, ավելի ուշ էլ դասեց սրբերի շարքը։ Մայր Թերեզային նվիրված է մեր այսօրվա ֆենոմեն Edge-ը։ Տարիների ընթացքում հասցրեց արժանանալ Նոբելյան մրցանակի ԱՄՆ նախագահ Ռեյգանի կողմից ազատության մեդալի, լոտոսի տիրուհի հնդկական շքանշանի եւ ԱՄՆ մեծագույն պարգևի կոնգրեսի ոսկե մեդալի։ Այս ամենի հետ մեկտեղ, սակայն նրա ամբողջ կարողությունը ոչ ավելի, ոչ պակաս, 2 գլխաշոր էր եւ 3 վերնաշապիկ։ Նա 20-րդ դարի բարության խորհրդանիշն էր։ Նա Մայր Թերեզան էր։ Մակեդոնիա, Սկոպիե, հետաքրքիր քաղաք թուրքական քաղաքակրթության բոլոր հատկանիշներով, աղմկոտ շուկաներ, մինարետներ, հիմնականում թուրք բնակչությամբ։ Հենց այստեղ ապրող ընտանիքներից մեկում 1910 թվականի օգոստոսի 26-ին ծնվեց 3-րդ երեխան՝ Ագնես Գոնջա Բոյաջիուն, խարտյաշ մազերով եւ փոքրամարմին։ Ծնողները ալբանացիներ էին, ընտանիքը բարեկեցիկ կյանք էր վարում։
Հայրը զբաղվում էր դեղորայքի եւ իտալական ապրանքների առևտրով, շատ ճամփորդում էր եւ զբաղվում նաեւ քաղաքականությամբ։ Երեխաների դասիրակությամբ հիմնականում մայրն էր զբաղվում եւ հաճախ էր նրանց հետ այցելում աղքատներին ու կարիքավորներին։ Փոքրիկ Ագնեսը շատ երազանքներ ուներ, ցանկանում էր դառնալ գրող, հետո երաժիշտ, իսկ հետո միսիոներ Աֆրիկայում։ Վերջին երազանքն իրականանալու էր, միայն թե սև մարտցամակի փոխարեն Ագնեսը հայտնվելու էր Հնդկաստանում։ Բայց մինչ այդ 1919 թվականին, երբ դեռ 9 տարեկան էր, անհասկանալի հանգամանքներում մահացավ հայրը։ Մայրն այդուհետ պիտի զբաղվեր նաև ընտանիքի ֆինանսական կարիքներով, կարում էր հարսանեկան զգեստներ եւ ինչ պատահեր, ժամանակ էր գտնում նաև աղոթքի եւ կարիքավորներին օգնելու համար։ Շուտով Ագնես ընդունվում է պետական լիցեի, սովորում էր լավ, երգում էր եկեղեցական երգչախմբում եւ նվագում մանդոլին։ Մնացած ժամանակն անցկացնում էր Սուրբ Կույս Մարիամի միաբանությունում, օգնում տեղի քահանային։ Ամեն տարի ուխտագնացության էր գնում դեպի Չորնոգորիա եւ հենց այդտեղ էլ ունեցավ առաջին տեսիրքն ու որոշեց ծառայել Աստծուն։ Բայց 12 տարեկան աղջնակը միանձնուհի դառնալու մասին մտածել անգամ չէր կարող եւ փորձեց մոռանալ այդ ներքին մղումը, սակայն տասնութ տարեկան էր, երբ վերջնականապես որոշեց դառնալու է միազնուհի։ Մայրը զարմացած էր, լուրն անսպասելի էր, սակայն օրհնությունը չուշացավ։ Չուշացավ նաև Ավստրիայի ռազմական ակադեմիայում սովորող ավակ եղբոր արգելքը, սակայն Ագնեսի պատասխանն ավելի քան համոզիչ էր։ «Դու քեզ կարևոր ես զգում, որովհետև ծառայելու ես 2 միլիոն հպատակ ունեցող թագավորի, ես ծառայելու եմ ողջ աշխարհի թագավորին»։ Այդպես Դուբլինից ոչ հեռու գտնվող Լորետո քույրերի մենաստանում ստանալով համապատասխան կրթություն, հմտություն ու գիտելիքներ, 1928 թվականին 18-ամյա Ագնեսն ուղևորվեց Հնդկաստան, Կալկաթա, որպես միսիոներ։ Ու այդուհետ մեծ հավատով ու նվիրումով սկսեց ամեն օր աշխարհին մի բուրգ բարություն պարգևել։ (1937) թվականի մայիսի 24-ին միանձնուհու ուխտ ընդունեց եւ դարձավ Սուրբ Աննայի Բենգալյան մասնաճյուղի տնորենը։ Եվ իհարկե, այդուհետ նա այլևս ոչ թե Ագնես էր, այլ քույր Թերեզա։ Մենաստանում ծառայելու ժամանակ քույր Թերեզան գաղտնի նամակագրական կապեր պահպանում Հռոմի հետ, նպատակ ունենալով ստանալ ազատ միանձնուհու կարգավիճակ։ 1946 թվականին վերջապես ստացավ այդ թույլտվությունը։ Թույլտվությունից 2 տարի անց 1948 թվականին 38-ամյա Թերեզան ընդմիշտ թողեց Մենաստանի խաղաղ կյանքը և տեղափոխվեց քաղաքի աղքատ ծայրամասեր, հայքին հասարակ սարի, գրպանում ողջ ունեցվածքը 5 ռուպի։ Եվ ահա իր մեծ ագույն նպատակը իրականություն էր դարձել, նա կարող էր ծառայել ու օգնել բոլորին, ովքեր դրա կարիք ունեին։ 1950 թվականին անգամ կաթոլիկ եկեղեցին ընդունեց Մայր Թերեզայի գործունեությունը։ Կալկաթայում արդեն տարածվել էին Սուրբ Միանձնուհու մասին լուրերը, ում անվանում էին Արվարձանների Սուրբ, իսկ Աստուծն ընդամենը մեկ բան էր խնդրում՝ շատ օգնականներ, քանի որ աշխատանքը շատ էր, կամավորները քիչ։ Ու թեպետ կամավորների կարիք շատ ուներ, բայց ոչ բոլոր ցանկացողներին էր ընդունում գտասրտության քույրերի միաբանություն։ Մինչ միաբանությունում հաստատվել է, անդրաժեշտ էր որոշ ժամանակ ուղակի հետևել գտության քույրերի աշխատանքին։ Այնուհետև 2 տարի էլ պետք էր նախապատրաստման փուլ անցնել, որից հետո միայն ընդունում էին ուխտ ու դառնում միաբանության քույր։ Իսկ քույրերի աշխատանքը շատ դժվար էր՝ լվանալ, մաքրել, համբերել, չզզվել հիվանդների սարսափելի վերքերից։ Ավելին, Մայր Թերեզան չէր ընդունում լվացքի մեքենան և քաղաքակրթության այլ ձեռքբերումները։ Միաբանության բոլոր քույրերը ամբողջ աշխատանքը պետք է անեին իրեն ձեռքերով, իսկ օրինակ ծառայում էր հենց ինքը Մայր Թերեզան։ Որքան շատ սեր, իմաստություն ու բարություն հայտնաբերեք ձեր մեջ, այնքան ավելի շատ դրան կնկատեք ձեր շրջապատող աշխարհում։ Նա կարող էր 6000 հոգու համար ընթրիկ պատրաստել, մի քանի օր շարունակ չքնել, անզնուրաս խնամել բորոտներին և ժպտալ։ Նրան հանդիպած ամեն ոք մինչև կյանքի վերջը հիշում էր նրան, որովհետև այս փոխրուն կինը լույս ու հույս էր ճառագում։ Ամեն մարդու մեջ ես Քրիստոսին եմ տեսնում, իսկ քանի որ Քրիստոսը միշտ մեկն է, ինձ համար տվյալ պահին նա այն մարդն է, ով իմ դիմաց է։ Նա իր հավատի, զրկանքների ու ջանքերի շնորհիվ կարողացավ բացել ավելի քան 60 դպրոց, որբանոց ու աղքատների ապաստարան։ Նա ցույց տվեց մարդկանց, որ բորոտը ոչ թե Աստծո անեծք է, այլ հիվանդություն, որը կարելի է նաև բուժել։
Մայր Թերեզան խոսում էր արքաների եւ աղքատների հետ, ելույթ էր ունենում մեծ դահլիճներում։ Նա պարզ էր իր շփման մեջ եւ աշխարհի հզորագույն առաջնորդներն ու նախագահները պատիվ էին համարում շփվել նրա հետ։ Մրցանակներն էլ նրա համար ընդամենը հնարավորություն էին բարեգործության համար գումարներ հայթայթելու։ Այդպես, երբ Նոբելյան մրցանակից հետո հնդկական կառավարությունը պահանջեց գումարի 80%-ը, Մայր Թերեզան մերժեց եւ ամբողջ գումարը 800 000 շվեդական կրոնը տրամադրեց նոր կասարանների ու գիշերօթիկների կառուցմանը։ Մայր Թերեզայի միաբանության բյուջեն տարեկան կազմում էր 10-ից 15 միլիարդ դոլար, սակայն Մայր Թերեզան անձամբ որևէ բանկային հաշիվ չուներ։ Ավելին, նրա եւ մյուս բոլոր քույրերի կարգախոսը մեկն էր. Չունենալ ոչ անձնական, ոչ ընդհանուր սեփականություն։ Սրտի հիվանդությամբ տարապում էր երկար տարիներ։ Առաջին անգամ հիվանդանոցում հայտնվեց 1983 թվականին, երկրորդ անգամ 1989 թվականին։ 1990 թվականին, սակայն, վիճակն այնքան վատ էր, որ ստիպված էր հրաժարվել գտհասրտության քույրերի միաբանության գլխավոր պաշտոնից։ Վատիկանը նոր թեկնածու էր փնտրում, բայց այդպես էլ չգտավ։ 1991 թվականին կրկին հիվանդանոց, այս անգամ Կալիֆոռնիայի սրտաբանական կենտրոն։ 1993 թվականին Ռոմ ուղևորության ժամանակ կոտրեց իր երեք կողոսկրը եւ դա վերջին հարվածն էր առողջությանը։ 1996 թվականին մեկ տարում նա հիվանդանոցում հայտնվեց 6 անգամ եւ ամեն անգամ բժիշկներից միայն մեկ բան էր խնդրում։ Թույլ տվեք գնալ, ես չեմ կարող օգտվել թանկարժեք բուրս սպասարկումից, երբ միլիոնավոր մարդիկ տարական պայմաններն անգամ չունեն։ Թողեք հանգիստ խղճով մահանամ։ Չէին թողնում, իսկ նա չէր թողնում, որ իրեն ցավազրկողներ արգեին։ Ավելին, անգամ այդ վիճակում առնանում էր առավոտ 4-ին, որ չուշանար աղոթքից։ Այդպես մինչև 87 տարեկանը, իսկ մահվան օրը համազգային սուք էր Հնդկաստանում եւ ոչ միայն։ Կարասուն տարվա ընթացքում 54,000 մարդ կտրվեց փողոցից, 23,000 մարդ մահացավ ոչ թե ինչ-որ տեղ, այլ տանը։ Այսօր աշխարհի ավելի քան 120 երկրում գործում է Մայր Թերեզայի ստեղծած գթության քույրերի 584 կենտրոն, որտեղ օգնում են որբ երեխաներին, աղքատ անօթևան ու հիվանդ մարդկանց։ Գործում է նաև գթասրտության 700 տուն 126 երկրում, բժշկական օգնություն են պարբերաբար տրամադրում 500,000 անապահով ընտանիքի։ Այսօր Մայր Թերեզայի անունով է կոչվում Ալբանիայի խոշորագույն միջազգային օդանավակայանը, իսկ 2010 թվականին Հնդկաստանում թողարկվել է 5 ռուպի արժեքով թղթադրամ նվիրված Մայր Թերեզային։ 20-րդ դարից մինչ այսօր ու այսուհետ, ընդհանրապես, Մայր Թերեզան 20-րդ դարի բարության խորհրդանիշն է։ Մեր կյանքի վերջում Աստծուն չի հետաքրքրելու, թե քանի դիպլոմ ենք ստացել, որքան գումար ենք վաստակել կամ որքան գործ ենք կատարել։ Մենք դատվելու ենք ըստ քաղցածեի, կերակրեցիք, մեր կեի ինցաքսրիք, անտունեի ինձ օթևանեցիք պատգամի։ Այսպիսի իսկապես ֆենոմենալ հանձնավորություն Մայր Թերեզա, ասեմ, որ իր մահանալուց հետո իր գերեզմանի վրա տեղին ունեցել մի շարք հրաշքներ, այդպես պատճառով է նաև նա սրբաց է։ Իսկ մեր եթերում այս պահին բարի գովաստ այսքան բարությանից հետո։ Որով էտեղ ճանապարհորդելուց առաջ հարկավոր է տեղեկանալ հենց այդ վայրերի, այդ երկրների տարօրինակ օրենքների մասին։ Եվ այսպես, ԱՄՆ-ում խստի վարկելվում է սպիրտային խմիչքներ օգտագործել հյուրանոցից դուրս, իսկ Ռամադանի ժամանակ չի կարելի նաև սնվել հասարակական վայրերում։ Այսպես ինձ այն օրը պատմել են, որ մի հետաքրքիր դեպք է տեղի ունեցել մեր հայ տղաներից մեկի հետ, որը որ ուզում էր ծխել, ներսը չի կարելի ծխել, ձեռքում կար 1 գավաթ գարեջուր։ Ուրեմն դուրս չէր կարող գալ, որտեղ ձեռքում կար գավաթ գարեջրով, ներս չէր կարող գալ, որտեղ ծխախոտ էր ձեր, ինքը կանգնել էր այսպես մեջտեղում, դուրսը ծխում էր, ներսը խմում էր գարեջուր։
Տեսնում եք ինչ է կատարվում, երբ օրենքը չգիտես ինչպես լավ չեն մշակում եւ չգիտես ինչպես։ Որոշ իտալական քաղաքներում մինչ օրս ուժի մեջ է օրենքը, որով արգելվում է մարմնավաճառներին գտնվել պանրի գործարաններում, բացատրեմ միանգամից։ Օրենքը թերևս եկել է այն ժամանակներից, երբ համարվում էր, որ կնոջ վատվարքը սիրելիներս ազդում է շրջապատում ամեն ինչի վրա, կաթը թթվում է, պանիրը փչանում է, հավերը չեն ածում, գյուղատնտեսական մեքենաները ժանգոտում են, պետք չէ առհասարակ։ Ուղղակի ուզեմ հասկանամ այդ պանրի գործարանը ինչ գործուն ունի։ Չես իմանա, ով ինչ ցանկանա, Գորջան։ Դե ինչ, մի շարք երկրներում էլ արգելվում է լուսանկարվել նախագահական նստավայրերը, դրանց նվիրված է հենց մեր այսօրվա մոլորակի շուրջ էջը, նախագահական նստավայրեր։ Գնացինք։ Պերճաշուկ թանգարաններ հիշեցնող նշանակալի պալատներ, տարբեր երկրների կարևորագույն ազդեցիկ ու ներկայանալի պաշտոնական կառույցներ, նախագահական նստավայրեր, լավագույնների շարքից հաջորդիվ։ Հզոր Հաբսբուրգների արխայատոհմի երբեմնի նստավայրը ամենահռչակավոր հուշարձան կառույցներից մեկը ժամանակակից Վիեննայում Հովբուրգ պալատական համալիր։ Հաբսբուրգների օրոք կյանքի կոչված եւ բազմիցս փոփոխությունների ենթարկված պալատական համալիրը արքայատոհմի նստավայրն է եղել նրանց կառավարման ողջ ընթացքում։ Համալիրի շինությունների ցնագույնները կառուցվել են 13-րդ դարում, երբեմնի կայսերական նստավայրում այսօր տեղակայված է մի քանի թանգարան, այդ թվում նաեւ Ավստրիայի նախագահի նստավայրը, Ավստրիայի ազգային գրադարանը, Հաբսբուրգների գանձարանը, հետելավարության իսպանական դպրոցը, մատուռներ, մենաստան, արքայական առանձնասենյակներ, թիթեռնիկների տուն եւ այլն։ Ընդհանուր առմամբ 2600 դահլիճ ու սենյակ։ Ֆերդինանդ առաջին Հաբսբուրգից հետո Հովբուրգ պալատը եղել է նաև սրբազան հռոմեական կայսրության տիրակալների նստավայրը, այդպես մինչև կայսրության անկումը 1806 թվականը, իսկ մինչև 1918 թվականը եղել է Ավստրիայի կայսեր նստավայրը։ Այսօր Հովբուրգ պալատական համալիրի որոշ հատվածներ կիրառվում են որպես Ավստրիայի դաշնային նախագահի պաշտոնական նստավայր, հենց այստեղ է գումարվում երկրի նախարարների խորհուրդը։ Հրաշտրապատի բհավան Հնդկաստանի նախագահական պալատն է Նյու Դելիում, ասել է, թե հենց այստեղ է սկսվում ավարտվում Հնդկաստանի նախագահի հերթական աշխատանքային օրը, եւ այստեղ են կայանում նախագահական կարևորագույն հանդիպումները։ Հնդկաստանի նախագահի պաշտոնական նստավայրն այն եզակիներից է, ուր արգելված չէ մարդկանց մուտքը։ Նախագահական շկեղ պալատում շրջայցը հնարավոր է ուրբաթ, շաբաթ և կիրակի օրերին։ Այցելուները կարող են մուտքի տոմս ձեռք բերել համացանցի միջոցով։ Դրա շնորհիվ վերջին 2 տարիներին եռապատկվել է այցելությունների թիվը պաշտոնական նստավայր։ Ներկայումս աշխարհում ամենաընդարձակ նախագահական պալատը հռչակված Ռաշտրապատի բհավան համալիրի կառուցումը սկսվել է 1910 թվականից անգլիացի ճարտարապետի նախագծով։ Հռոմի պանթեոնի նմանությամբ եւ իր մեջ տարբեր ճարտարապետական ոճեր ամփոփող նստավայրը ավարտուն տեսք է ստացել միայն 20 տարի անց։ 15,000 քառակուսի մետր տարածք զբաղեցնող Ռաշտրապատի բհավանի միայն գլխավոր կառույցում հաշվում է 340 սրահ ու սենյակ, պալատական վարդենիների ընդարձակ ու գեղեցիկ այգին մշտապես բաց է հասարակության առաջ։ Իսպանիայի թագավորների պաշտոնական նստավայրը, որտեղ կայանում է երկրի բարձրաստիճան հյուրերի հետ հանդիպումներն ու պաշտոնական արարողակարգերը, Պալասիո Ռեալ կամ Մադրիդի թագավորական պալատ։ Արվեստի եզակի նմուշներով զարդարում բարոկո ոճի պալատը խոշորագույններից է Եվրոպայում։ 135,000 քառակուսի մետր տարածք և 3,418 սենյակ։ Պալատի շինարարական աշխատանքները Ռեալ Ալկասար պալատի ավերակների վրա սկսվել են Ֆիլիպ 5-րդ թագավորի հրամանով 1738 թվականին։ Պալատն ավարտին է հասցվել Կարլոս 3-րդի կառավարման տարիներին, հենց նա էլ դարձել է պալատի առաջին բնակիչը։
Մադրիդի թագավորական պալատն իր սքանչելիությամբ ու շքեղությամբ նման է թանգարանի։ Ինտերիերն ապշեցնում է իտալացի ու իսպանացի վարպետների որմնանկարներով, պատկերանկար գորգերով, նեոդասական և ռոկոկո ոճի թանկարժեք կահույքով, Ստրադիվարիուսի ջութակների հավաքածուով, արծաթապատ շքեղ ջահերով, զինասրահով, սպասքով, հատկապես շքեղ գահասրահը։ Թեև իսպանական թագավորները բնակվում են Սարսուելա պալատում, Մադրիդի թագավորական պալատում են կայանում նախագահի պաշտոնական հանդիպումներն ու արարողությունները։ Նորաձև առանձնատնից մինչև նախագահական նստավայր Ելիսեյան պալատ, Փարիզ։ Քաղաքի 8-րդ շրջանում տեղակայված հենց այս շենքում է Ֆրանսիայի նախագահը հանրապետական գվարդիայի հատուկ պահակախմբով ընդունում այլ պետությունների ղեկավարներին։ 1718-ից 1722 թվականներին պալատը Կոմս Էվրիոյի և նրա կնոջ համար կառուցված շքեղ առանձնատուն էր, որը Կոմսի մահից հետո 1753 թվականին Լյուդովիկոս 15-րդը նվիրում է մարկիզուհի Պոմպադուրին։ Նրա մահից հետո պալատի նոր տերերն են դառնում թագավորի հեռավոր ազգականները։ Առաջին անգամ պալատը կառավարական նպատակներով կիրառվել է Նապոլեոն Բոնապարտի օրոք։ Պալատը պաշտոնապես Ֆրանսիայի 2-րդ հանրապետության նախագահի նստավայր է հրճակվել Նապոլեոն 3-րդի օրոք 1848 թվականին։ Նրա ցանկությամբ մինչև 1867 թվականը պալատում իրականացվել են վերանորոգման ու բարեկարգման աշխատանքներ։ Պալատը մինչ օրս պահպանվել է հենց այդ տեսքով և չի ենթարկվել որևէ նշանակալի փոփոխության։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, մնացեք բարով, կտեսնվենք, տեսություն։